Բարի երեկո, դուք դիտում եք առաջին լրատվականը, մենք ուղիղ եթերում ենք, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մեկնարկում ենք առաջինի տեղեկատվական վերլուծական թողարկումը։ Եվ այսպես, այսօր Հայաստանում նշվում է առաջին հանրապետության օրը։ Առաջին հանրապետությունը ստեղծվել է 1918 թվականի մայիսին Սարդարապատի, Բաշարապարանի և Ղարաքիլիսայի հերոսամարտերից հետո։ Հայ ժողովուրդը կարողացավ 543 տարի անց վերականգնել պետականությունը։ Մայիսի 28-ին Թիֆլիսի հայոց ազգային խորհուրդը ընդունեց հռչակագիր, որում ասված է. Անդրկովկասի քաղաքական ամբողջության լուծումով և Վրաստանի ու Ադրբեջանի անկախության հռչակումով ստեղծված նոր դրության հանդեպ հայոց ազգային խորհուրդն իրեն հայտարարում է հայկական գավառների գերագույն ու միակ իշխանություն։ Կարճ ժամանակ անց 1920 թվականի դեկտեմբերի 2-ին խորհրդային բանակի ներխուժմամբ Հայաստանը կորցրեց անկախությունը։ Առաջին հանրապետության օրը պաշտոնապես նշվում է 1992 թվականից։ Օրվա առիթով ուղերձ է հղել վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նշել, թե հանրապետությունն այն մասին է, որ ժողովուրդը սեփական ճակատագիրը տնօրինելու, ինքնիշ ապրելու կանոնները սահմանելու և դա անելու ինքնիշխանությունը սերնդեսերունդ փոխանցելու հայտ է ներկայացնում։ Ըստ Փաշինյանի, սա չափազանց հավակնոտ և պատասխանատու առաքելություն է, որը հնարավոր չէ իրականացնել, եթե պետության հիմնադրմամբ նրա հարատևությունն ապահովելուն ուղված մտածողության նոր բանաձևեր չեն ձևավորվում։ Իրական Հայաստանի ռազմավարությունը հենց սրա մասին է, բայց նաև նրա մասին, որ ազատությունը բավարար չէ, հարկավոր է արդարություն, անվտանգությունը բավարար չէ, հարկավոր է խաղաղություն, բարեկեցությունը բավարար չէ, հարկավոր է երջանկություն, կենսունակությունը բավարար չէ, հարկավոր է կենսախնդություն, ասել է վարչապետը, նկատել, որ զգուշավոր դժվար, բայց ընդանում ենք հենց այս ճանապարով։ Մի ուղերձ էլ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն է հղել, նշել, այո, այսօր 2024 թվականին մենք կրկին պետականություն ենք կերտում, Հայաստանի Հանրապետությունը կա և լինելու է անկախ, ունենալու է միջազգայնորեն ճանաչված սահմաններ, որոնք երաշխիքն են լինելու Հայաստանի 3-րդ Հանրապետության ինքնիշխան, ժողովրդավար ու խաղաղ ապագայի։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանն էլ նշել է, այսօր մենք նշում ենք հանրապետության տոնը, որը խորհրդանշում է պետականության վերականգնումը և անկախ ու ինքնիշխան պետություն կառուցելու կոլեկտիվ քաղաքական կամքը։ Քանզի մենք անցնում ենք դժվար ժամանակներով ու մարտահրավերների միջով, դրանք կրկին այն արժեքներն են, որոնք պետք է մեզ առաջնորդեն ամուր ու ժողովրդավար Հայաստանի Հանրապետության զարգացման ճանապարհին, ներառյալ հուսալի միջազգային գործընկերությունների միջոցով, նշել է Միրզոյանը։ Նախագահի նստավայրում Հանրապետության տոնի արթիվ պարգևատրման հանդիսավոր արարողություն է կայացել, վարչապետի առաջարկությամբ ու նախագահի հրամանագրերով գեներալ մայորի կոչում են ստացել 3-րդ բանակային կորպուսի հրամանատար գնդապետ Ալեքսանդր Ցականյանը, զինված ուժերի գլխավոր շտաբի օպերատիվ գլխավոր վարչության պետի առաջին տեղակալ գնդապետ Ալբերտ Բաղդադյանը, պաշտպանության նախարարության կադրային քաղաքականության գլխավոր վարչության պետ գնդապետ Հրաչ Ստեփանյանը, զինված ուժերի գլխավոր շտաբի հետախուզության գլխավոր վարչության պետ գլխավոր շտաբի պետի տեղակալ գնդապետ Սամվել Մովսիսյանը, գլխավոր շտաբի պետի տեղակալ գնդապետ Արթուր Երոյանը, ոստիկանության զորքերի հրամանատար, ոստիկանության պետի տեղակալ գնդապետ Հայկ Բաբայանը։ Վարչապետի որոշմամբ էլ Փրկարարական ծառայության գեներալ մայորի կոչում է շնորվել ներքին գործերի նախարարի տեղակալ Փրկարար ծառայության գնդապետ Կամո Ցոցուլյանին։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը ելույթ է ունեցել արարողությանը, նշել, թե առաջին հանրապետությունը ձևավորվեց պատերազմի բովում։ Առաջին հանրապետության ստեղծված միջավայրից շատ քիչ էր տարբերվում նաև 91 թվականը, երբ կրկին պետք էր մեզ պարտադրված պատերազմի պայմաններում քայլանեինք անկախ պետականության կերտելու ուղիով, ճաշակելով հաղթանակների հրճվանքն ու կորուստների դառնությունը։ Այսօր, 2024 թվականի մայիսի 28-ին, մեր պետության առաջ կանգնած մարտահրավերները նվազ չեն։ Անկախության ավելի քան 3 տասնամյակամորեն շարժվել դեպի համազգային երազանքի պետությունը կառուցելու նպատակակետ։ Համոզված եմ նաև, որ մենք կհաջողենք յուրաքանչյուրս մեր տեղում, մեր աշխատավայրում, կենցաղում ու առօրյայում պատասխանատությամբ ու սրտացավությամբ մեր գործն անելով, շարունակաբար կրթվելով, մասնագիտական նոր կրակներ ձեռք բերելով, որովհետև միայն այդպես կարող ենք ունենալ անկախ, ինքնիշխան, ժողովրդավար, իրավական, զարգացող և հզոր Հայաստան։ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանությունը հայտարարություն է տարածել, շնորհավորելով առաջին հանրապետության օրը։
Ուղերձ է եղել նաև Ֆրանսիայի դեսպանատունը, այսօր մայիսի 28-ին նշում ենք Սարդարապատի հաղթանակը Օսմանցիների դեմ, որի շնորհիվ փրկվեց Հայաստանի ազգային լինելիությունը եւ քաղաքական անկախությունը, ու պայմաններ ստեղծվեց պետականության համար, որը 2 տարի անց ընկղմվեց խորհրդային խավարի մեջ։ Շնորհավորել է նաև Հայաստանում Եվրամիության դեսպան Վասիլիս Մարագոսը։ Լիտվայի արտգործնախարարությունը շնորհավորել է Հայաստանի Հանրապետության տոնի կապակցությամբ, մեջբերելով գերատեսչության ղեկավար Գաբրիելյուս Լանսբերգիսի խոսքերը։ Լիտվան բարձրագնահատում Հայաստանի հանձնառությունը խաղաղությանը, ժողովրդավարական արժեքները պաշտպանելու վճռականությանը եւ Եվրամիության հետ Հայաստանի մերձեցման ուղղված ջանքերը։ Մեր վճռական աջակցությունը Հայաստանի ինքնիշխան, կայուն եւ հուսադրող ապագային։ Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավարի խորհրդական Միխայել Պոդոլյակը հայտարարել է. «Գլխավոր մաղթանքս է միշտ ճիշտ դաշնակիցների ընտրել եւ չհավատալ նրանց, որոնք կեղծում են։ Ես կարծում եմ, որ այն, ինչ այսօր անում է Հայաստանը, ցանկացած պարագայում հանգեցնելու է հաջողության», ասել է Պոդոլյակը, հավելելով, որ իզուր չէ, որ Հայաստանը ճիշտ ժամանակին ընտրել է ինքնուրույն լինելու ճանապարհը։ Մի ուղերձ էլ ամենայն հայոց կաթողիկոսն է տարածել. «Այս օրերին, երբ անվտանգային լուրջ սպառնալիքների եւ գոյաբանական հիմնախնդիրների առջև ենք, հրամայական է, որ միասնական, աննկուն ու հաստատակամ լինենք ընդդեմ մեր ազգային կյանքը փոթորկող ներքին ու արտաքին մարտահրավերների. Վանենք մեզանից կործանարար անտարբերությունը, փարատենք թշնամության եւ ատելության մթնոլորտը, որպեսզի միասնականության հուսարատ ու զորեղ ոգով հաստատենք մեր կյանքում ապահովություն եւ խաղաղություն», նշել է նա։ Մայրաթորը երեկել հայտարություններ տարածել, ասել, թե իրենց խաղաղ բողոքն արտահայտող քաղաքացիների նկատմամբ ոստիկանները կիրառում են ակնհայտ անհամաչափ ուժ բռնությունների դատապարտելու դրսևորումներով։ Հասարակական կարգի պահպանությանը կոչված ծառայողների նմանօրինակ գործողությունները խորացնում են ներ հասարակական լարվածությունը ու կարող են հանգեցնել անկանխատեսելի հետևանքների։ Մեր կոչն է ոստիկաններին իրենց պարտականությունների կատարման ընթացքում հարգել հայրենակիցների հիմնարար իրավունքները, ազատությունները, պատիվն ու արժանապատվությունը եւ գործել միմիայն մարդասիրության եւ օրինականության սկզբունքների հստակույնս պահպանմամբ», ասվում է հայտարարությունում։ Գերագույն հոգեվոր խորհուրդը հանրային գործողությունների մասնակիցներին էլ հորդորել է բողոքը արտահայտել բացառապես օրենքի շրջանակներում, առաջնորդվել զգոնությամբ ու չտրվել հնարավոր սադրանքների։ Մայրաթորի այս հայտարարությունից տպավորություն է, թե ցուցարարները խաղաղ կանգնած էին, իրավապաներն էլ գազանաբար հարցակվել ու դաժանցեցի են ենթարկել նրանց։ Տասնամյակներ շարունակ երբևէ Մայրաթորը նման հայտարարություններ չի արել, անգամ 2008-ին, երբ ոստիկանության, օլիգարխների թիկնազորից ու զինու ուժից ձևավորված խմբերը Երևանի փողոցներում մարդկանց էին գնդակահարում։ Կաթողիկոսի ձայնը չի լսվել նաև 2003-ին, երբ ոստիկանական բռնություններով ընտրություններ էին կեղծում։ 2004 թվականի ապրիլի 12-ին, երբ նույն այդ ոստիկանությունը ազգային ժողովի դիմաց դաժանաբար ցրեց բողոքի գործողությունը, հարյուրավորները վնասվածքներ ստացան։ 2013-ին, երբ Սերժ Սարգսյանը ոստիկանական պատնեշի ետևում ստանձնում էր նախագահի պաշտոնը։ Մինչ պետությունը փորձում է մեղմել աղետի հետևանքները Լոռու եւ Տավուշի մարզերում, Տավուշի թեմի նախկին առաջնորդը գիշերը անցկացրել է Սարդարապատի հուշահամալիրում։ Մինչ հուշահամալիր մեկնելը նա հայտարարել էր, թե այնպես են անելու, որ Նիկոլ Փաշինյանը վերջին անգամ է գալու Սարդարապատ որպես վարչապետ։ Հետո արդեն Սարդարապատում ցուցարարները Գալստանյանի գլխավորությամբ ուզել են երկեր միացնել ու պարել, ու թույլտվություն չստանալով քաշքշուկ են սադրել։ Արաբոթյան էլ Բագրատ Գալստանյանը ելույթ է ունեցել Սարդարապատի հուշահամալիրի մոտ, հայտարարել, թե Նիկոլ Փաշինյանը վախեցել ու չի եկել։ Սարդարապատում է եղել նաև Շիրակի թեմի առաջնորդը Միքայել Աջապահյանը, հայտարարել է, թե Փաշինյանն է ազդեցության գործակալ, ոչ թե իրենք։ Մասին եւ այսպես մասին է այդ հիմնախոստովանությունը ասել է 1-2 ամսվա ընթացքում հիմնախոստովանությունն է ասել 1-2 ամսվա ընթացքում որ ասում է հարցերը գլուցեմ իր ինքը իր այո ինքը որտեւ ինքն է ազդեցության գործակալ ինքն է
Ինչպես դիմնավորում։ Մեր մեջ չկա ազդեցության գործակալ։ Ասում են գնում են Կեսարիային օծում են գալիս են պատմական բաներ այհիշում։ Որ դարում։ Այդ ամեն ինչը երևի հարցեր են, բայց ամենակարևոր ասում է պապ թագավոր այլևս չի սպանվել։ Չի քաշի պես մյրտին, հա, ով է պապ թագավոր։ Ինքը ծորաբան իր հետ տեսնում եմ մեկնային։ Թող չնույնացնի, պապ թագավորի օրոք Արցախը որտեղ է։ Հայաստանում է։ Ինքի շկապունի պապ թագավորի է։ Ինքը պապ թագավորի, ինչ ասեմ, ոտնահետքի չափ էլ չկա։ Թեև պապ թագավորը այն առաքինության կերպի լինի, բայց նույնիսկ ինքը նրան չի հավասարում։ Արցախը որտեղ է պապ թագավորի օրոք։ Այդ հարցը տվեք իրեն։ Որտեղ է։ Նախիջևանը որտեղ է։ Այն պատմական հայրենիքը որտեղ է։ Հայաստանում է, չէ՞։ Ինքի շկապ ունի այդ թագավորի օրոք։ Լրագրողների հետ զրույցում Բագրատ Գալստանյանը նաև հայտարարել է, թե հիմա արտահերտ ընտրություններ չեն դիտարկում, կարիք չկա նույնիսկ դրա մասին խոսելու։ Ծառուցելու համար, եթե իշխանությունը հնարավորություն դիտարկի արտահերտ ընտրությունները, ձեզ համար ընդունելի կլինի։ Մենք հիմա նման բան չենք դիտարկում։ Շատ փոքր։ Բացարձակ չենք դիտարկում։ Արիք չկա դրա մասին նույնիսկ խոսելու, որովհետև դա օրակարգի հարց չէ ստուլում։ Սարդարապատից Գալստանյանը կողմնակիցների հետ վերադարձել է Երևան, հայտարարել, թե հանրահավաք այսօր չեն անելու, վաղն առավոտից ակցիաներ են անելու, թե ինչպիսի չի ասել։ Վաղը առավոտյան ժամը 8-ին հավաքվելու ենք Սուրբ Աննա եկեղեցու բակում, անելիք ունեն։ Այլևս չեն տարածվելու որևէ տեղ, այն մեր գործողությունները լինելու են միասին։ Չեմ ասում նա ինչ ենք անելու, որովհետև չասած շատ կարևոր բան ենք անում, բայց չասած ժամանակ արդեն դեռ չենք ասել ձեցի անունով մեքենաները հայտնվում են այդ տեղերը։ Ես էլ ուրեմն երեկ ասել եմ, չէ ձեցի չի, դետի գյուղնը, դետի։ Ուրեմն ես էլ, քանի որ ձեցի տեսնում եմ երեխաներ, բան ուզում եմ մոտենալ, մեկ էլ գնում են։ Եվ հետևաբար որպեսզի ճիշտ լինի ամեն ինչ, մեր իմիջալուց որոշ իմաստով հաջողությունների գաղտնիք հենց դա է։ Երբ որ ոչ բան չգիտենք, եվ ենքան լավ է, որ չգիտենք, հենց իմանում ես սկսում ես վախենալ։ Ուրեմն որ չգիտես, չես վախենում։ Ուրեմն վաղ առավոտ ժամ 8-ին Սուրբ Աննա եկեղեցու բակում ենք լինելու։ Խնդրում եմ մյուս բոլորին էլ լուր տվեք, այստեղից օգտվելով առիթից մեր տեսախցիկների միջոցով, ուրեմն հրավիրում եմ բոլոր մեր հայրենակիցներին, մեր սիրելի ժողովրդին Սուրբ Աննայի բակում լինելու, անելիք ունենք միասին։ Վարչապետի դեպ Սարդարապատ է գնացել ավելի ուշ հարգանքի տուրք մատուցելու։ Փաշինյանը նաև ելույթ է ունեցել, հայտարարել, թե Հանրապետությունը պիտի կերտվի ժողովրդի անհատի քաղաքացու և ոչ թե իրեն վերնախավ համարող մեկուսացած խմբերի երազանքներին ու պատկերացումներին համահունչ։ Այդ պետությունը, սակայն, որքան էլ երազած, երկար կյանք չունեցավ, ընդամենը 2 տարի, և դրա պատճառներից մեկը թերևս այն է, որ երբ ասում ենք հայ ժողովրդի երազանք, հաճախ նկատի ենք ունենում իրենց վերնախավ համարող խմբերի երազանքները, երբ ասում ենք ժողովրդի իշխանություն, հաճախ նկատի ենք ունենում իրենց վերնախավ համարող խմբերի իշխանությունը։
եւ երբեմն նույնիսկ հաճախ ժողովրդին կառավարվող եւ թելադրվող զանգվածի դերը վերապահվում հնազանդ հպատակի դերակատարում բայց հանրապետությունը ժողովրդի մասին է հանրապետությունը այն պետական միավորումն է որ ստեղծվում է ներքևից անհատի քաղաքացի դառնալու ճանապարհով գյուղացու աշխատավորի բոլորին հավասար իշխանություն դառնալու ճանապարհով եւ հանրապետությունը պիտի կերտվի ժողովրդի անհատի քաղաքացու եւ ոչ թե իրեն վերնախավ համարող մեկուսացած խմբերի երազանքներին եւ պատկերամցումներին համահունչ որ չստացվի այնպես որ ժողովուրդը գտնվի Հայաստանում բայց երազի մեկ այլ տեղում մեկ այլ երկրում ապրելու մասին ինչպես երկար տարիներ պատահել է մեր հանրապետությունների հետ Փաշինյանից առաջ Սարդարապատի այցելել նաև ամենայն հայոց կաթողիկոսը մի խումբ հոգևորականների հետ։ Ոստիկանները թույլ չեն տվել նրան մոտենալ հուշահամալիրին, բայց հոգևորականները ճեղքել են շղթան ու առաջ գնացել։ Կաթողիկոսին թույլ չեն տվել մասնակցել հանդիսավոր արարողությանը։ Մայրաթորը միջավդեպի վերաբերյալ հայտարություն է տարածել, նշել, թե իշխանությունների ամոթալի ու ապազգային գործունեության հերթական դրվագն է։ Հակառակ ոստիկանների կողմից բռնությունների եւ հարուցված արգելքների վեհապար հայրապետը հուշակոթողի առջև աղոթք բարձրացրեց առաստված մայիսյան հերոսամարտերում նահատակված քաջարի հայորդիների ոգիների հանգստության համար, ասվում է հայտարարությունում։ Եվ այժմ զրուցելու եմ Հանրապետության կուսակցության քաղաքական խորհրդի անդամ Անահիտ Ադամյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Շնորհավորում եմ ձեզ Հանրապետության տոնի կապակցությամբ։ Թեմաները շատ են քննարկելու, բայց սկսենք խորհրդի օրվա նշանակությունից։ Շատ ուղերձներ եղան, հիմնականում դրանք, այսպես ասենք, պատկերում են այն պետությունը, այն հանրապետությունը, որը մենք իսկապես ուզում ենք ունենալ։ Բոլոր պաշտոնյաների խոսքում անպակաս է ինքնիշխանությունը, անկախությունը, միասնությունը։ Այո, միասնությունը, բայց այնուամենայնիվ իրականությունը մեր շուրջ կարծես թե փոքրինչ ավելի խրթին է, քան գեղեցիկ բարերով ձևակերպված հայտարարությունները։ Ես կխնդրեմ, որպեսզի տոնի դրախորդի մասին եւ բնականաբար մեր առաջին հանրապետության նշանակության մասին խոսելիս որպեսզի նաեւ զուգահեռներ անցկացնեք ներկայիս մեր իրականության հետ, որովհետեւ շատերը հիմա կամ այն ինչ վերջին տարիներին կատարվում է Հայաստանի եւ մեզ հետ շատ նույնական են համարում 1920 թվականի իրադարձությունների հետ։ Ցույց տվեք ես եմ անում ձեր շնորհավորանքին, իսկապես Առաջին հանրապետությունը պետականության վերականգնման դարավոր վակուումից հետո առաջին փորձն էր։ Բայց գիտեք, մենք այսօր համեմատություններ անելով առաջին ու երրորդ հանրապետությունների հետ բավականաչափ տեղյակ չենք առաջին հանրապետության ստեղծման պատմությանը։ Օրինակ, ձեզ երբևէ չի հետաքրքրել հարցը. Ինչու՞ Անդրկովկասյան 3 հանրապետություններից Հայաստանը վերջինը հռչակեց իր անկախությունը։ Ինչու՞։ 26, 27, 28։ Ես գուցե ձեզ զարմացնեմ, բայց Հայաստանի հանրապետությունն իբրև Հայաստանը իր անկախությունը նույնիսկ մայիսի 28-ին չի հռչակել, այլ մայիսի 30-ին։ Ու դա պատմական փաստ է, որը ամրագրված է հռչակագրի տակ գրված ամսաթվով։ Եվ մենք մեր անկախությունը հռչակել ենք Թիֆլիսում։ Հետաքրքիր դեպք է։ Այո, շատ հետաքրքիր։ Խորհրդանշական։ Ես գուցե ձեզ նաև ավելի զարմացնեմ, չնայած մտածում եմ, որ դուք հաստատ այդ փաստերին տեղյակ եք, բայց իրականում Հայաստանը Անդրկովկասյան Սեյմի լուծարումից հետո փաստի առաջ է կանգնել, երբ մայիսի 26-ին Բաթումում ընթացող բանակցություններին զուգահեռ Վրաստանը հռչակել է իր անկախությունը։
Եվ ինչ է կարծում, ինչ են արել հայերը ժամանակ, ազգային խորհուրդը ինչ է արել։ Ազգային խորհուրդում տեսակետները բաժանվել են երկու մասի։ Ու որքան եղել են պնդումներ, որ Հայաստանն էլ պիտի իր անկախությունը հռչակի, գերակշռել են նրանք, ովքեր որոշել են իրենց բողոքը հայտնել Վրաստանի անկախության հռչակման դեմ։ Տարինակ է, չէ՞ էլի։ Եվ միայն այն փաստից հետո, որ մայիսի 27-ին Ադրբեջանն է, Ադրբեջանը, այն ժամանակ Ադրբեջան չէին ասում, Ադրբեջանն է հռչակել իր անկախությունը, մայիսի 28-ին ազգային խորհուրդը որոշել է ձևավորել պատվիրակություն եւ ուղարկել Բաթումի բանակցությունների, եւ այդ պատվիրակության կազմի հայտարարության օրն է համարվել Հայաստանի անկախության հռչակման օր։ Իսկ իրական հռչակագիրը, կրկնում եմ, Հայաստանի իրական անկախության իրական հռչակագիրը մայիսի 30-ն է թվագրված, մայիսի 30 Թիֆլիս։ Եթե հավելենք ևս մեկ փաստ, որ առաջին հանրապետության վերջը տվեց կարմիր բանակը, որը մտավ Հայաստան դեկտեմբերի 2-ին, իսկ մենք խորհրդային սոցիալիստական Հայաստանի օրը նշում էինք նոյեմբերի 29-ին, ինչ եք կարծում, մենք թվերի ճիշտ ընկալում ունենք, մենք ժամանակի ճիշտ ընկալում ունենք, մենք ընդհանրապես մեր պատմությունը ո՞նց ենք վերաբերվում, մենք գիտենք մեր պատմությունը։ Իդեպ այն փաստերը, որ ես ձեզ պատմեցի, ես չեմ ընարել։ Սիմոն Վրացյան, Հայաստանի Հանրապետություն։ Սիմոն Վրացյանին չհավատալ չես կարող, որտեղ ինքը այդ իրադարձությունների առաջին մասնակիցներից մեկն է եղել։ Սա է իրականությունը։ Հիմա, այո, մի հարցում մենք առաջին հանրապետության եւ գործող հանրապետության նմանություններ ունենք։ Ինչպես նրանք են անընդհատ փորձել անկախանալ եւ ինչպես Ռուսաստանը փորձել է անկախությանը վերջ տալ, բայց այն ժամանակ ամբողջ Անդրկովկասի, ինչպես հիմա է Անդրկովկասի նկատմամբ նույն քաղաքականությունը վարվում, միակ զուգահեռը դա է։ Ռուսաստանը փորձում է Անդրկովկասը, հարավային Կովկասը մեր ժամանակների տերմինոլոգիայով ասած, վերադարձնել իր ազդեցության գոտի։ Այն ժամանակ ստացվեց, մենք ունեցանք սովետական միության փառապանց տարիներ, չասեմ ինչու փառապանց ու ինչքան փառապանց ու ինչով փառապանց, այնուամենայնիվ ունեցանք այդ տարիները, եւ դրանք նույնպես մեր պետության, մեր գոյության, մեր ժամանակի, մեր պատմության մաս են։ Հիմա մեր խնդիրները ուրիշ են։ Հիմա մենք ունենք ինքնիշխանության պահպանության խնդիր, եւ այդ ինքնիշխանության պահպանության խնդիրը ոչ միայն օտար ազդեցություններից մեր ինքնիշխանությունը պաշտպանելն է, այլև մեր ներսում դրոհումից։ Տեսեք, հնչեցին վրահոսում տարբեր հայտարարություններ, դուք էլ վկայաբերեցիք, որ բոլորը խոսում են միասնության, համախմբումի եւ այլնի եւ այլնի մասին։ Լավ, Տեր Աստված, բայց ինչու եք հակառակն անում։ Ինչու եք հակառակն անում, եթե այդ միասնության գիտակցությունը կա, միասնության անհրաժեշտության համախմբումի գիտակցությունը կա, եթե արվում են հակառակ քայլեր, կա երկու պատճառ, իմ կարծիքով գոնե որ կա երկու պատճառ։ Առաջին, պարզապես ձգտում է որոշ մասը, ձգտում է իշխանության, եւ դեպի իշխանություն իր ճանապարհին որևէ հարց չի, Հայաստան կլինի, չի լինի, ինքնիշխան պետություն կլինի, չի լինի, ժողովուրդը իրենց հետ կլինի, թե չի, ժողովուրդ կլինի, թե չի լինի, ընդհանրապես։ Իսկ երկրորդ պատճառը, մարդիկ պարզապես դժգոհ են ինչ որ իրողություններից, իրականում ունեն դժգոհության պատճառ, եւ դուրս են գալիս հրապարակ, բայց չունեն որևէ պատկերացում, թե լավ, հա, դժգոհ ենք, դուրս եկանք, բայց հետո ինչ է լինելու։ Լավ, ինչ է լինելու։ Արտահերտ ընտրություններ չեն լինելու։ Լավ, ունենք վարչապետի հրաշալի թեկնածու, սառեցված թեկնածու, բայց եկեք ընդունենք, որ այդ սառեցված թեկնածուն իրավականորեն որևէ չափանիշի չի համապատասխանում, այսինքն չի կարող լինելու վարչապետի թեկնածու։ Եվ հոգևոր խորհուրդը, որ հայտարարություն տարածեց, որ այսինքն ինքը նախկին Սրբազանը ասեց, որ սառացվել է իր կարգավիճակը,
բայց ես օրինակ կուզեի հասկանալ, եթե իր կարգավիճակը սառեցվել է, ինքը իրավունք ունի սքեմ կրել, ինքը իրավունք ունի խաչ կրել, ինչու՞ սառեցված է, ինչ է նշանակում սառեցված արքեպիսկոպոս, նման բան ես ճիշտ ասած համաշխարհային եկեղեցու պատմության մեջ չեմ հանդիպել, հրաժարված պապեր եղել են, բայց սառեցված արքեպիսկոպոսները դա հայկական, զուտ հայկական ներդրում է համաշխարհային եկեղեցու պատմության մեջ, եւ գուցե հենց այդ ներդրման նորությունն է պատճառը, որ մենք չգիտենք դա ինչ է նշանակում։ Լավ, մենք չգիտենք դա ինչ է նշանակում, իսկ գիտենք թե ինչպես վարվել դրա հետ։ Էլի չգիտենք, էլի չգիտենք, եւ կարծում եմ նույնիսկ եկեղեցին չգիտի ինչպես վարվել։ Կան իհարկե հակադիր կարծիքներ, որ եկեղեցին ոչ միայն աջակցում է, չգիտի, այլ այս ամենի համակարգողներից մեկը հենց եկեղեցին է։ Եթե եկեղեցին այս ամենի համակարգողներից մեկն է, եւ այո, իրոք կան նման կարծիքներ, ինչու եկեղեցին չի փորձում իր հոգևորականին իսկապես կարգալույծ անել, տալ նրան լիովին ազատություն եւ թույլ տալ, որ նա թեկուզ եկեղեցու ռեսուրսները օգտագործելով ստեղծի քաղաքական կուսակցություն, մասնակցի ընտրություններին, ինչու՞։ Բայց գուցե դա չէ նպատակը դրա համար, այստեղից մենք կարող ենք հետևությունների գալ։ Այո, դուք հրաշալի հարց տվեցիք, որին ես հիմա շատ երկար կարող եմ պատասխանել, կփորձեմ հակերճ։ Որն է ի վերջո խոր ճակատների մեջ գտնվող այս սրբազան շարժման նպատակը։ Ոչ արտահերտ ընտրությունները, ինչպես սառեցված սրբազան ինքը արդեն քանիցս հայտարարել է։ Տեսեք, մի ժամանակ նպատակ կար գնալ խորհրդարան, Իշխան Զաքարյանն այդպես էլ չգտնվեց։ Այո։ Խորհրդարանում հնարավոր չեղավ հարցը բարձրացնել, բայց եթե նույնիսկ Իշխան Զաքարյանը գտնվեր, միևնույն է, ԿՊ-ն չէր տրոհվելու, չէին կարողանալու հավաքել այնքան ձայներ, որ բավարար է վարչապետին անվստահություն հայտնելու համար։ Այսինքն անհեռանկար շարժում էր։ Պարզապես դուրս էին գալու փողոցից, մտնելու էին ազգային ժողով, ձախողված դուրս գային։ Դրանից էլ հրաժարվեցին։ Որն է իրենց խնդիրը իրականում։ Իրենց խնդիրը բացարձակապես Կիրանցը չի, Կիրանցի սահմանազատում, սահմանագծումը չի։ Նույնիսկ սահմանազատում, սահմանագծումը չի ընդհանրապես Հայաստանի Հանրապետության որևէ տարածքում։ Իրենց խնդիրը Հայաստանի Հանրապետությունում իշխանապահություն անելն է։ Պատահական չէ, որ Ռուսաստանից արդեն հայտարարում են, որ իրենք պատրաստ են աշխատել Հայաստանի Հանրապետության ցանկացած կառավարության հետ։ Ինչ ցանկացած կառավարություն։ Անկամ էթիկորեն փոքրինչ տարօրինակ է այդ հայտարարությունը։ Գիտեք, դա ցինիզմ է։ Դուք էթիկորեն փոքրինչ տարօրինակ այնքան մեղմ եք ասում, այնքան սիրալիր եք ասում, այդպես չի։ Դա քաղաքական ցինիզմ է։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը անգամ 2020-ից հետո 2021-ին ընտրել է իշխանություն։ Ինչու՞ չեք ուզում աշխատել ընտրված իշխանության հետ։ Ինչ որ շարժումներ եք անընդհատ, անընդհատ պարտադրում Հայաստանին, լավ, հերիք չի։ Հերիք չի, մեղրի իմիջանցքը չենք տալու, ինքնիշխանությունը չենք զիջելու։ Ակնհայտ է, չէ՞, այդ ամեն ինչը։ Որ ասում եք հերիք չէ, դուք սկզբում նկարագրելով 18-թիվ, 20-թիվ 1900 նախորդ դարի, ասացիք, որ Ռուսաստանը գերնպատակ ուներ ճնշելու այս տարածաշրջանի երկրների անկախության փորձերը եւ ի վերջո կարողացավ հասնել իր նպատակին։ Հիմա, երբ ասում եք հերիք չէ, դե փաստորեն հերիք չէ, ի վերջո Ռուսաստանը ունի այն ռեսուրսը, թե Հայաստանի Հանրապետությունում, թե ինքը որպես պետություն, որպեսզի կարողանա այս անգամ էլ հաջողության հասնել Հայաստանը։ Գիտեք, եթե համեմատում ենք անցայրացի Ռուսաստանը աշխարհի 1/6 մասը եւ շատ փոքրիկ Հայաստանը, թվում է Հայաստանը նույնիսկ հեռանկար չունի նման դիմակայության, բայց իրական գետնի վրա, այո, այս փոքրիկ Հայաստանը դիմակայում է ոչ միայն Ռուսաստանին, այլ բոլոր այն երկրներին, որոնք Ռուսաստանի պես, Ռուսաստանի կողքին ու Ռուսաստանի չափ ուզում են, որ աշխարհում Հայաստան չլինի։ Այո, դիմակայում ենք, աշխարհում ստեղծվել է այնպիսի իրավ, գիտեք, մենք անթատ ասում ենք,
համաշխարհային ճարտարապետությունը անվտանգային քանդվում է, նոր իրավիճակներ են, փոփոխվող աշխարհ, տուրբուլենտ աշխարհ, էսվեն, բայց չգիտես ինչու մեզ փորձում ենք պատկերացնել այդ տուրբուլենտ աշխարհում ամենակոնստանտ մեծությունը, որ հնարավոր չի, որևէ ձևով հնարավոր չի, որ որևէ փոփոխություն ենթարկվի, օրինակ արտաքին քաղաքականության, օրինակ տնտեսական քաղաքականության, ու պատահական չի, որ այդ ծառացված սրբազանի ծրագիրը հենց ներառում էր Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության սառեցում, չգիտես ինչու, եւս մի տերմին, որ ժամանակ դեպս ինձ համար շատ մեծ նորություն է քաղաքագիտության մեջ, ոնց է սառեցնում արտաքին քաղաքականությունը, կամ ոնց է սառեցնում տնտեսական քաղաքականությունը, ոնց է սառեցնում երկիրը. Լավ, դու սառեցնում ես, դու ինքդ սառում ես, այդ տարածաշրջանը ոնց է սառեցնում, կարո՞ղ ես Ադրբեջան սառեցնել, կարո՞ղ ես Ալիև սառեցնել, կարո՞ղ ես Պուտինին սառեցնել։ Դրա հնարավորությունները եղել են, մենք տեսել ենք, թե ով ու ինչպես է սառեցնում կամ հակառակ ավելի տաքացնում, այո։ Լավ, Ռուսաստանը հիմա այստեղ հաշվի առնելով նաև Հայաստանում գործողի ներքին, այսպես ասենք, ռեսուրսը, իրավիճակ փոխելու հնարավորություն ունի։ Ռուսաստանի հայտարարություններից մեկը հիշեցիք, ես շարունակեմ, հայտարարություններից մեկը ասացին, որ մարդիկ հարցեր են բարձրացնում, նկատի ունեն շարժումը, որոնց պետք է ականջալուր լինի իշխանությունը եւ կարողանային շուտով արձագանքել ու նման բաներ ասել։ Սահմանազատման, հա, եւ ասացին, որ պետք է ականջալուր լինի եւ կարողանա այդ մարդկանց բավարարել։ Եթե ֆասադային պահանջը դիտարկենք այս շարժման, ապա կասեցնել սահմանազատման գործընթացը, Ռուսաստանի ինչն է պետք, որպեսզի Հայաստանի իշխանությունը ականջալուր լինի եւ այդ պրոցեսը չեղարկի։ Եթե գանք արդեն հասնենք հանրապետության հրապարակ պահանջը, իշխանափոխությունն է առանց ընտրությունների, ապա այս դեպքում ես Ռուսաստանի ինչին է պետք Հայաստանում, այսպես ասենք, ոչ լեգիտիմ իշխանության ձևավորումը եւ հավելյալ, հա, այսպես ասեմ, խշդժությունները մեր ներքին կյանքում։ Ռուսաստանին պետք է Հայաստանի Հանրապետություն ինքնիշխան պետություն չլինի։ Ռուսաստանին պետք է, որ Վրաստանում չլինի դեպի արևմուտք գնացող իշխանություն, որ Վրաստանը չլինի դեպի արևմուտք գնացող պետություն, որովհետև այս ամեն ինչի հիմքում շատ պարզ իրողություններ են Հայաստանի Հանրապետության համար, կասեցնելով դեմարկացիա, դելիմիտացիան, փորձում են կասեցնել ընդհանրապես այդ գործողությունները եւ հնարավորություն տալ Ադրբեջանին սահմանափակվել իր 4 գյուղերով և չվերադարձնել Հայաստանի Հանրապետության օկուպացված տարածքները։ Դա միանշանակ է։ Փորձելով ներքին անկայունություն հրահրել Հայաստանի Հանրապետությունում, նպատակ ունեն կասեցնել Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության դիվերսիֆիկացիան, որ թարգմանաբար նշանակում է ընթացքը դեպի արևմուտք։ Պարզ աշխարհակաղակական ազդեցության խնդիրներ են։ Ռուսաստանին պետք չի անկախ պետություն, որովհետև երբ դու անկախանում ես, դու վարում ես ինքնուրույն քաղաքականություն եւ այլևս չես զգում ուրիշի կարիքը։ Մեզ բոլոր հնարավորություններով փորձելու են ճնշել, բայց այստեղ, հենց այստեղ գալիս է շատ մեծ հարցական. արդյոք Ռուսաստանը ունի այդ հնարավորությունը? Ոչ այնքան։ Ռուսաստանը չունի տնտեսական հնարավորություն, այլևս մեզ ճնշել, որ Ռուսաստան չի կարող լարսը փակել, իրեն ձեռնտու չի, Ռուսաստան չի կարող անգամ գազը փակել, հեչ իրեն ձեռնտու չի, ինչ է մնում, մնում են տարբեր սրբազաններ, որովհետև 2020-ից հետո էս ամբողջ անցած ընթացքում նախորդ բոլոր ընդդիմությունները ապացուցեցին, որ չունեն հանրային ընկալում ունեցող որևէ դեմք։ Է մտան եկեղեցի։ Ու հիմա արդեն, գիտեք, ստացվում է մի իրավիճակ, որ ոչ թե եկեղեցին է անջատվում պետությունից, այլ եկեղեցին անջատվում է ժողովրդից։ Ու սա ամենացավալի տարբերակն է։ Ամենացավալի Հայաստանի Հանրապետության համար, որովհետև որքան մեզ համար կարևոր է, անհրաժեշտ է, թանկ է, չգիտեմ, ինչ ոմանիշ ուզում եք դրեք, Հայաստանի Հանրապետությունը իբրև պետություն, Հայաստանի ինքնիշխանությունը նույնքան
հայ առաքելական եկեղեցին։ Եթե այսօր հոգևորականները նման քաղաքականություն են վարում իրենց ժողովրդի դեմ, ոչ թե հետ, այլ դեմ, շատ մեծ խնդիրներ ունի եկեղեցին իր ներսում, շատ մեծ։ Կարծեք հոգևորականների այս խումբը արտահայտում է ամբողջ հոգևոր դասի կարծիքը, սա մեկ։ Դե եթե լռում են, ուրեմն հա։ Ես չեմ կարծում, որ հա։ Դե բա ինչու են լռում։ Գիտեք, գուցե տարբեր պատճառներով, իսկ գուցե այնքան էլ չեն լռում, պարզապես մենք նրա ձայնը չենք լսում։ Համենայնդեպս հրապարակային չեն արտահայտվում, եթե այդտեղ կա վախը վերադասի նկատմամբ, ապա լռությունը համաձայնության նշան է։ Ոչ միշտ։ Վեհապարի եւ ոգնենք, թողնենք հոգևորականներին իրենց խնդիրներին, գիտեք, շատ կարևոր է, տեսեք, մենք անթադ խոսում ենք Ռուսաստանը, Ռուսաստանը, արևմուտքը, սենը։ Մենք պետք է հասկանանք, լավ, մենք ինչ ենք ուզում, մենք ինչ ենք անում, որն է մեր ծրագիրը։ Մեր խնդիրը դա է։ Ես հենց դա եմ ուզում ձեզ հարցնել։ Ռուսաստանը, այո, Ռուսաստանը ցանկացած բան կարող է ուզել, հա, ցանկացած։ Ինչպես մենք։ Մենք էլ կարող ենք հազար մի բան ուզել։ Դա հարցի մյուս կողմն է։ Բայց ամենատարօրինակը Հայաստանի անկախ հանրապետության մեջ կան նախկին նաև նախագաներ, կան քաղաքական հանրային աշխատանքով զբաղված սուբյեկտներ եւ ուժեր, նաեւ հոգեորականներ։ Հոգեորականների դեպքում այս մարտիկ պետք է իմանան պետության բացակայության դառնությունը։ Պաշտոնյանները, որոնք Հայաստանի անկախությունից հետո նաեւ ստանձնել են անկախ պետության ղեկավարի ղեկը, իրենք էլի տեսել են անկախ պետականության բացակայության դառնությունը ու ճաշակել են անկախ պետականության համը, քաղցը։ Բայց այդ մարդիկ Հայաստանի Հանրապետության ներսում փոխարենը քննարկեն, թե ինչ որակի պետություն եւ ինչ բովանդակության պետություն մենք ունենանք, այդ մարդիկ քննարկում են՝ պետություն ունենանք թե ոչ։ Անկախությունը արժեք է թե ոչ։ Այո, կան քննարկել Հայաստանի անկախության հարցը։ Պետությունը ստատիկ չէ, նրանք մեջբերումներ են, հայրենիքն է ստատիկ, հոգևորականներ տարբեր իրենց քաղաքական նման դիտարկումներով, Հայաստանի նախկին վարչապետներ, Հայաստանի ինքնիշխանությունը եվրասիական միության մեջ ավելի խորը ինտեգրումն է ու նման բաներ։ Այսինքն մենք ոչ թե քննարկում ենք այս պետությունը վերջապես ինչ որակ պիտի ունենա, մենք քննարկում ենք այս պետությունը պիտի լինի թե ոչ։ Այո։ Ես ինձ դրա համար ասում եմ, որ մեզ շեղում են մեր բուն օրակարգից։ Մեր բուն օրակարգը պետք է լինի մեր զարգացման օրակարգը, ինչպես մեծացնել Հայաստանի Հանրապետության դիմադրունակությունը, ոչ թե քննարկել պետք է անկախ լինենք, թե պետք է անկախ չլինենք, այլ ոնց ավելի անկախ լինենք։ Դա պիտի լինի մեր նպատակը։ Միանշանակ դա պիտի լինի, բայց անթադ հասարակության ուշադրությունը շեղում են պարբերաբար ասպարեզ նետվող ծաղրածուներով, կիսագրագետ կամ անգրագետ գործիչներով, հիմա արդեն եկեղեցականներով, ու անթադ մեզ ուզում են այդ բուն օրակարգից շեղել։ Մեզ անթադ ուզում են վախեցնել Ռուսաստանով, վախեցնել Թուրքիայով, վախեցնել Ադրբեջանով, երկինքը փուլ կգա, մի կտոր էլ մեր գլխին կընկնի։ Ես ելի եմ այդ մասին ասել, իսկապես, չգիտեմ հիմա կրկնեմ թե չէ, բայց իսկապես մեր ազգային այդ ամբողջ քաղաքականությունը տեղավորվում է Թումանյանի երկու հեքիաթներում։ Կիկոսը, Կիկոսի մահը ավելի ճիշտ, եւ Քաջն Ազարը։ Վերջապես պետք է դուրս գանք այդ մտահոգությունից։ Օրինակ հանրապետություն կուսակցությունը տասնյակ ծրագրեր է առաջարկում տնտեսական անվտանգության մեծացման, տասնյակ ճանապարհներ է առաջարկում, թե ոնց պիտի Հայաստանի Հանրապետությունը իր դիմադրունակությունը մեծացնի, ինչ պայմանագրեր պիտի կնքի։ Այո, օրինակ այսօր այս ամբողջ օրվա լրահոսում ինձ ամենից շատ, գիտեք, ինչը, չգիտեմ, չասեմ ուրախացրեց, չասեմ տխրեցրեց, Ղազախստանը վերականգնել է բանակցությունները Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ մոդուլային ԱԵԿ-ի կառուցման մասին։ Ղազախստանը, իսկ ինչու ոչ մենք։ Ինչու ոչ մենք, երբ Ամերիկայի Միացյալ Նահանգները մի քանի անգամ մեզ դա առաջարկել են, ու վերջին անգամ առաջարկել են այս տարի Բրյուսելում։ Այո։ Ինչու։ Այս հարցերը պիտի լինեն մեր օրակարգում։ Մեր օրակարգում պիտի լինի մեր արդյունաբերության վերականգնման խնդիրը։ Այլ չասած, որ այս
տարերային աղետը ինչ հետևանքներ կարող է ունենալ։ Հիմա արդեն բոլոր ամբողջ ուշադրությունը պետք է կենտրոնանա լոռու ու տավուշի մարզերում, որովհետև ես ինչքան հասկանում եմ, նույնիսկ դեռ մինչև հիմա հաշվարկված չի, թե ինչ վնասներ է պատճառել, ջուրը դեռ նոր է իջնում։ Փաստորեն մենք ունեցանք 1988-ից հետո երևի թե առաջին մեծ աղետը։ Փառք Աստծո, զոհեր այդքան չունեցանք, փառք Աստծո, զոհեր կարծեմ 4 զոհ ունենք ընդամենը, ցավակցենք նրանց հարազատներին ու մտերիմներին, բայց շատ ավելի մեծ ենթակառուցվածքներ ավելվեցին, քան երևի 88-ին է եղել։ Հիմա մենք նորից երկիր վերականգնելու խնդիր ունենք։ Այս հարցերի վրա կենտրոնանալու փոխարեն Տավուշի թեմի նախկին առաջնորդը զբոսաշրջությամբ է զբաղվում ամբողջ Հայաստանի տարածքով և դրա անունը դնում է վարչապետի Թեկնածուեն։ Ու մենք այս քաղաքականությունը, այս իրողությունը պետք է լուրջ ընդունենք, նստենք, սկսենք մտածել, լավ ո՞նց անենք, լավ ո՞նց կավարտվի, լավ ինչ կլինի։ Է, ոչ մի բան էլ չի լինի։ Բոլորս էլ շատ լավ հասկանում ենք, ու ժամանակն է, որ իրենք էլ հասկանան, ժամանակն է, որ Կրեմլում էլ հասկանան, փողերը իզուրեն վատնում, ոնց որ իրենց փորձագետներն են արդեն սկսում իրենց փողերի լացը լացել, հիմա էլ հոգևորականի վրա են, վերջ տվեք էլի, հանգիստ թողեք, մեզ հանգիստ ապրենք, չի լինելու, կրկնում եմ, մեղրիի միջանցք չեն ունենալու, Հայաստանը ինքնիշխանությունը չի կորցնելու, Հայաստանը այս քայլերից հետո ի պատասխան ես քայլերի ավելի արագ է գնալու դեպի արևմուտք, այդ դա է լինելու, դա է լինելու, միակ դրականը երևի թե ես ամեն ինչի, միակ դրականը դա է, որովհետև չի կարելի մարդկանց անընդհատ դնել նյարդային, անկանոն, ես բրոնյան շարժման մեջ, ժամ 8-ին ես փողոցն ենք փակելու, 6-ին են փողոցը, 7-ին են փողոցը, հավաքվելու ենք Սուրբ Աննայի բակում, իրար ծափ ենք տալու, երկելու ենք, պարելու ենք, ծրվելու ենք տուն, է հետո, հետո, ու սա անվանելու ենք իշխանապողության փորձ, չէ, բայց իրականում սա ծիծաղելի է, իրականում ծիծաղելի կլիներ, եթե այդքան ցավալի չլիներ, որովհետև մենք մեր բուն կյանքը, մեր այն, ինչ ասեմ, այն ամեն ինչը, որ պետք է լցներ մեր կյանքը, այն ամեն ինչը, որ պիտի լիներ Հայաստանի Հանրապետության իբրև ինքնիշխան պետության օրակարգ, իսկ այդ խնդիրները այնքան շատ են ու այնքան հայտնի են, այնքան շատ ու այնքան հայտնի են, աղետն էլ ավելացած, որ ես հիմա նույնիսկ չեմ ուզում թվարկել, սրանով զբաղվելու փոխարեն, զբաղվում ենք ինչ-որ խաղալիքներով, որոնք մի քանի օր հետո ջարդվելու են, բայց փորձում են ջարդել մեր գլխին, չի ստացվելու, միանշանակ չի ստացվելու։ Ու այդ չի ստացվելուի համար պետք է շնորհակալ լինենք Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, այն միջին վիճակագրական հային, որ համառորեն ճիշտ գնահատում է իրականությունը ու նստում է իր տանը, այն նրան պետք է շնորհակալ լինենք, որովհետև այսօր նա է հենց գիտակցում, որ անկախությունը մեզ համար անսակարգ արժեք է, իսկ սակարկողներին ընդամենը կարճ ժամանակ է տրված, որից հետո ինքնակամ կհեռանան հրապարակներից, մինչև կփորձեն ինչ-որ սադրանքներ անել, որովհետև Ռուսաստանից արդեն խոսում են նաև հնարավոր զոհերի մասին, նաև այդ են իջեցրել, մտածենք զոհերի մասին, եւ այլ չեն լինելու, զոհեր էլ չեն լինելու, այս խեղկատակությունը առավելագույնը մի ամսում ավարտվելու է, ամառը գալիս, բարի ամառ մեզ, շնորհակալ եմ, խնդրեմ։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում է Հանրապետություն կուսակցության քաղաքական խորհրդի անդամ Անահիտ Ադամյանի հետ։ Մնացեք մեզ հետ, մեր եթերում կարճատև դադար է ու շարունակելու ենք։
Սիրում եք գնումներ անել տնից, գերազանց առաջարկ Էլդորադոից, օնլայնացում, մեր ողջ տեսականիով ծրահը ձեր տանը, զինվեք միջոցներով, որ գնեք գեր շահավետ, հանդիպում ենք օնլայն, Էլդորադո.com, շահավետ է. Նորմալ բան չկա։ Սիրուն սելֆի առաջին փորձից։ Honor X8B։ Ձեր բերդիմից ամսական սկսած 1880 դրամից և ստացիր նաև Smart ժամացույց կամ անլար ականջակալ։ Team Telecom Armenia։ Այսօր հիբրիդային տեղեկատվական պատերազմների պարագայում չափազանց կարևոր է դարձել հենց նաև ինֆորմացիոն տեղեկատվական դաշտի զտումը։ Եվ այս ճշգրիտ հավաստի առաջնահերթ տեղեկատվություն ստանալը դարձել է ռազմավարական առումով կարևոր նշանակություն ունեցող մարտահրավերներից եւ խնդիրներից մեկը։ Այս հարցում հսկայական անելիք ունենք նաեւ մենք հասարակության անդամներս։ Առաջին դրատվականի թիմը գրեթե շուրջօրյա ռեժիմով աշխատում է այս ուղղությամբ։ Հարցազրույցներ, քննարկումներ, ուղիղ միացումներ արտերկրի փորձագետների հետ, ինչպես նաեւ ռեպորտաժների շարք հենց սահմանից։ Առաջին դրատվական այս հարցում ակնկալում է նաև մեր հերոստադիտողի աջակցությունը։ Դա չի ենթադրում ոչ ֆինանսավորում, ոչ նվիրատվություն։ Պարզապես անհրաժեշտ է հետևել մեզ սոցիալական ցանցերում, միանալ մեզ YouTube-ում և տարածել, հավանել մեր ստեղծած տեղեկատվական այդ բովանդակությունը։ Հենց այսպես է աշխատում YouTube-ի սոցիալական ցանցերի ալգորիթմը։ Որքան շատ հետևեք, որքան շատ հավանեք, որքան շատ տարածեք մեր ստեղծած տեղեկատվական արտադրանքը, այնքան ավելի շատ կտարածվի այս ինֆորմացիոն դաշտը եւ կլցվի ինֆորմացիոն վակուումը։ Օգնեք մեզ եւ մենք կօգնենք ձեզ ճշգրիտ եւ հավաստի տեղեկատվություն ստանալու առումով։ Հայաստանի կառավարությունը որոշում է ընդունել հեղեղումների պատճառով առաջացած արտակարգ իրավիճակի հետևանքով Լոռու և Տավուշի մարզերի մի շարք համայնքներ հայտարարել աղետի գոտիներ։ Աղետի գոտի են հրճակվել Թումանյան քաղաքը, Ձորագետ և Վահագնազոր գյուղերը, Ալավերդի, Աղթալա, Շամլուխ քաղաքները, Աղթալա, Բենդիկ, Թեղուտ, Հաղպատ, Ճոճկան, Մեծ Այրում, Նեղոց, Շնող, Փոքր Այրում, Քարկոպ գյուղերը, Տաշիր քաղաքը, Դաշտադեմ, Մեծավան, Նորաշեն, Սարատովկա գյուղերը, Ստեփանավան քաղաքը, Ամրակից և Հոբարձի գյուղերը, Դիլիջան քաղաքը, Հաղարծին գյուղը, Իջևան քաղաքը, Աչաջուր, Գանձակար, Գետահովիտ, Դիտավան, Լուսաձոր, Խաշթարակ գյուղերը, Այրում քաղաքը, Արճիշ, Բագրատաշեն, Դեբետավան, Հաղթանակ, Պտղավան գյուղերը։ Տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը նշել էր, թե հսկայական վնասներ ենք կրել։ Ըստ նախարարի կառավարության որոշմամբ նաև 300 միլիոն դրամ կհատկացվի երկու մարզերին հրատապ խնդիրների լուծման համար։ Արտգործնախարարությունից էլ հայտնել են, թե Հայաստանն անհրաժեշտության դեպքում կդիմի գործընկերներին ջանքերը միավորելու և աղետի ազդեցությունը մեղմելու համար։ Անշուշտ կպահանջվի բավականին մեծ ծավալի աշխատանք վնասի փոխհատուցման ու վերականգնման ռեսուրսները հայթայթելու համար։ Այդուհանդերձ, այստեղ կա թերևս մի կարևոր պահանգամանք։ Հայաստանի Հանրապետության համար տարերային այս աղետը մարտահրավեր է, որը չի արտահայտվում լոկ մարդկանց վնասի փոխհատուցման հարց լուծելու ծանրությամբ։ Սա թե տնտեսական, թե սոցիալ-հոգեբանական մարտահրավեր է, որը պահանջում է թե ֆինանսատնտեսական հաղթահարման միջոցներ, թե քայլեր սոցիալ-հոգեբանական հաղթահարման ուղղությամբ։ Իսկ սա արդեն նշանակում է ոչ միայն պարզ ուղիղ իմաստով կրած վնասի գնահատում և փոխհատուցում, այլ վերականգնում բառի լայն իմաստով, ընդհանուր արժեքային ու գաղափարական։
Տավուշի և Լոռու մարզում շարունակվում են փրկարարական աշխատանքները տեղի ունեցած հեղեղումների վայրերում, վերջին տվյալներով 4 զոհ ունենք։ Տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարար Սանոսյանը հայտնել է, թե աղետի գոտում կամավորների աջակցության կարիք կա։ Նախարարը նաև տեսաուղերձով մանրամասները ներկայացրել հեղեղումների հետևանքով աղետի գոտի հայտարարված Տավուշի և Լոռու մարզերի մի շարք համայնքներում իրականացվող աշխատանքների վերաբերյալ։ Պաննախարար, աշխատանքները շարունակվում են, գիշեր ինչ-որ նոր դեպքեր գրանցվել են, անձրևային էր, ինչ վիճակ է, ինչ ունենք այս պահին։ Դեռ 3 դեպքեր ունենք, բայց այնուամենայնիվ ծառայության արդեն հավաքողությամբ 35 մետր դրի մակարդակի նվազում ունենք, ինչի արդեն 16 աշխատանքների կազմակերպումը, 3-3 նորից աշխատանքների բաժանում ենք իրականացնել տարբեր ատլասներով, տարբեր ուղղություններով, երկարքից ճանապարհներ, կամուրջներ, էլեկտրաաղոթման գծեր, գազատարներ, քաղաքի մակերման աշխատանքներ, ձեռքագրման աշխատանքներ, սննդի մատակարարման աշխատանքներ, թիմերը բաժանված են յուրաքանչյուրի աշխատանքով, փորձում են իրենց տված հասարակությունը իրականացնել։ Եվ այժմ զրուցելու եմ քաղաքագետ Սամվել Մելիքսեթյանի հետ, ով մեզ միացել է աղետի վայրից։ Պարոն Մելիքսեթյան, բարի երեկո, շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Նախ կխնդրեմ նշեք, եթե չեմ սխալվում, դուք Լոռու մարզում եք, ինչպես է այնտեղ հիմա իրավիճակը։ Այո, ես Թեղուտ գյուղի, այս գյուղերի մեջ Թեղուտը ամենաքիչ ուժած գյուղերից է, որովհետև հիմնական ճանապարհի խնդիրն է, հիմնական գյուղի ճանապարհը։ Այնպես արել ու տարբեր տեսակի խնդիրներ են, հա, հիմնականում։ Կառավարությունների հետ կապված խնդիրներ։ Պարոն Մելիքսեթյան, ես ձեզ կխնդրեմ, եթե հնարավոր է փորձեք կապի որոշակի կարգավորումներ ստուգել, որպեսզի մենք կարողանանք ձեզ ավելի պարզ լսել։ Ես հիշեցնեմ, որ մեր հյուրի հետ մենք փորձում ենք զրուցել։ Պարոն Մելիքսեթյան, դուք ինձ լսում եք։ Այո, շատ լավ։ Խնդրում ենք ինտերնետի դրա կապ։ Կտրատում ունից մեկն է, հա։ Շատ լավ, ես առաջարկում եմ, որպեսզի մենք շարունակենք եթերը և մեր տեխնիկական անձնակազմը փորձի հասկանալ, թե ինչ խնդիրներ ունի մեր հյուրը և հնարավորության դեպքում փորձի տեղից մեզ մանրամասներ ներկայացնել։ Եվ այսպես, Բելգիայի թագավորություն կատարած աշխատանքային այսի շրջանակում Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հանդիպել է Բելգիայի փոխվարչապետ Դավիթ Կլարինվալին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Հայաստանի ու Բելգիայի միջև պաշտպանության բնագավառում համագործակցության հնարավորություններին առնչվող հարցեր։ Նախարար Պապիկյանը ներկայացրել է Հայաստանի զինված ուժերում իրականացվող բարեփոխումների ընթացքը և նպատակները, ինչպես նաև Հայաստանի կառավարության խաղաղության խաչմերուկ նախագիծը։ Քննարկվել են նաև բազմակողմ ձևաչափերով ՆԱՏՕ-ի ու Եվրամիության շրջանակում համագործակցությանը, նաև տարածաշրջանային անվտանգությանը վերաբերող հարցեր։ Սուրեն Պապիկյանը այցելել է Ջոն Կոկերիլ ընկերության կենտրոնական գրասենյակ, ընկերության արտադրության գծով գործադիր տնօրեն Թիեր Ռենանդունի հետ հանդիպմանը Սուրեն Պապիկյանին ներկայացվել է ընկերության արտադրանքն ու հեռանկարային նախագծերը։ Երկու տեղ պայմանավորվածություն է ձեռք բերվել հետագա համագործակցության հնարավորությունների շուրջ քննարկումները շարունակելու վերաբերյալ։ Ջոն Կոկերի ընկերությունը Բելգիայի ամենահին զինագործարաններից է, ներկայումս մասնագիտացած է ինքնագնաց հրետանային համակարգերի զրահամեքենաների արտադրության վրա։ Ընկերության տարբեր մեքենաներն ունեն 25-ից մինչև 120 մմ տրամաչափ։ Զրահամեքենաներն աչքի են ընկնում մեծ կրակային հզորությամբ, թեթև քաշով ու մանևրությամբ, նաև սպառազինությունների համեմատաբար էժան արժեքով։ Ընկերությունը նաև զբաղվում է սպառազինության վերանորոգմամբ ու արդիականացմամբ։ Թե ինչ իրական պայմանավորվածության են հանգել Բելգիայում, առայժմ չի հաղորդվում, բայց Բելգիան կարող է դառնալ ՆԱՏՕ-ի երկրորդ երկիրը, որից Հայաստանը սպառազինություն կարող է գնել։ Առաջինը Ֆրանսիան է, որից Հայաստանը բաստիոն զրահամեքենաներ,
GM-200 համակարգեր ռադարներ է ձեռք բերել։ Բանակցություններ կան նաև Չեխիայի, Սլովակիայի հետ, բավականին լուրջ համագործակցություն Հունաստանի հետ, բայց դեռ գործը սպառազինությունների ռեալ գնումներին չի հասել։ Բելգիան ավանդաբար զարգացած ռազմաարդյունաբերություն ունի։ Ուկրաինա ներխուժումից հետո Բելգիան Կիևին գնդացիջների հակատանկային սպառազինություն է առաքել։ Այս տարվա մայիսին անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հանրային հեռուստաընկերության եթերում հայտնել էր, թե անվտանգության դիվերսիֆիկացման գործընթացի շրջանակներում Հայաստանը փոխակերպել է ռազմական գնումները։ Ըստ անվտանգության խորհրդի քարտուղարի 2020 թվականի ռազմատեխնիկական համագործակցության 96% Ռուսաստանի հետ էր, 2021-ի հունվարից մինչ այսօր մի քանի միլիարդ դոլարի պայմանագրեր են կնքել տարբեր երկրների հետ։ Ներկայումս Ռուսաստանի մասնաբաժինը Հայաստանի զենքի ձեռքբերման մեջ նախկին 96%-ից նվազել է մինչև 10%-ի։ Ռուսաստանի Դաշնության խորհրդի միջազգային կոմիտեի ղեկավարի առաջին տեղակալ Վլադիմիր Ջաբարովը հայտարարել է, թե Ռուսաստանում շահագրգռված են Հայաստանի հետ կայուն իրավիճակով։ Ըստ Ջաբարովի, Ռուսաստանը կաշխատի Հայաստանի ցանկացած իշխանության հետ, գլխավորը, որ այնտեղ որևէ մարդկային զոհ չլինի։ Ջաբարովի խոսքով Ռուսաստանում ուշադիր հետևում են իրավիճակին, որովհետև Հայաստանը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գծով գործընկեր է, թեև նրանք վերջին ժամանակներս ավելի հաճախ են խոսում այդ կառույցից դուրս գալու մասին, նշում է նա։ Բացի այդ, նա Եվրասիական տնտեսական միության անդամ է, առայժմ մենք տեսնում ենք, որ Փաշինյանը պահպանել է իշխանությունը և ընտրություններից, և Ղարաբաղյան երկրորդ պատերազմից հետո։ Նա բավական ամուր դիրքեր ունի, ասել է օրենսդիրը։ Եվ ուշադրություն, մեզ իրարից բաժանելու ցանկացած փորձ ամենասարսափելի հետևանքները կունենա հենց Հայաստանի համար, քանի որ հայերն ավելի հավատարիմ դաշնակից չունեն, քան Ռուսաստանն է, եզրափակել է Ջաբարովը։ Պետդումայի պատգամավոր Եդինայա Ռոսիա խմբակցության փոխնախագահ Ալյոնա Արշինովան էլ անթաքույց աջակցություն է հայտնել Գալստանյանի շարժմանը։ Ժողովուրդը ինքը պետք է ընտրի ու կողմնորոշվի, եթե հարցերը ծագում են ներքաղաքական կյանքում, և եթե նա չի կարողանում պատասխանել այդ հարցերին, ապա գոնե պետք է պատասխանատվություն ունենա բարձրաձայնել դրա մասին, թերթայմին ասել է զրուցակիցը։ Ալյոնա Արշինովան, անդրադառնալով Հայաստանի իշխանությունների կողմից հակառուսական տրամադրությունների սրմանը Հայաստանում, նշել է, թե Հայաստանը և Ռուսաստանը շատ սերտ կապերով են կապված, անթույլատրելի է, որ ինչ-որ գծեր քաշեն ժողովուրդների մեջ։ Եթե երկրի ղեկավարը չի զգում ժողովրդի տրամադրությունները, ապա իրավիճակի մասին խոսելը ավելորդ է, ասել է ռուս պատգամավորը։ Երեկ էլ փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկն էր անդրադարձել հայ-ռուսական հարաբերություններին, նշել, թե Հայաստանի և Ռուսաստանի միջև առևտրի բարդություններ չկան։ Սա ըստ էության հայտարարություն է հայ-ռուսական հարաբերության տրանսֆորմացիայի մասին։ Իհարկե, մեկ հայտարարությամբ հնարավոր չէ ընդգրկել ամբողջ լայն գործընթացը, ըստ էության պատմաքաղաքական գործընթացը, սակայն այս հայտարարությունները դրա ինդիկատորներից մեկն են, հատկապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ խորհրդակցությունների նպատակով Մոսկվա է կանչվել Հայաստանում Ռուսաստանի դեսպան Կոպիրկինը։ Ռուսաստանի Դաշնային ժողովի Վերին պալատի միջազգային հարցերի կոմիտեում ընդունել են Ադրբեջանի Միլի Մեջլիսի պատվիրակությանը համասեր կոմիտեի նախագահ Սեյդովի գլխավորությամբ։ Դաշնության ժողովի Վերին պալատի միջազգային հարցերի կոմիտեն գլխավորում է Գրիգորի Կարասինը։ Սեյդովը ասել է, որ Ռուսաստանի և Ադրբեջանի հարաբերությունները ոչ ոք խաթարել չի կարող, քանի որ դրանք փոխշահավետ ու ռազմավարական են։ Արդեն Դաշնային ժողովում հանդիպումներից հետո Սեյդովն ասել է, թե Ադրբեջանը և Ռուսաստանը եզակի օրինակ են, թե ինչպես կարելի է համագործակցել ու զարգացնել հարաբերությունները։ Գրիգորի Կարասինն էլ հայտարարել է, թե Ռուսաստանը մտադիր է Ստեփանակերտում գլխավոր հյուպատոսություն բացել, և այդ հարցում ակնկալում է Ադրբեջանի աջակցությունը։ Կարասինը օգտագործել է Ստեփանակերտի ադրբեջանական անվանումը։ Շարունակում ենք, և այժմ զրուցելու եմ քաղաքագետ, Գիտությունների ազգային ակադեմիայի փիլիսոփայության, սոցիոլոգիայի և իրավունքի ինստիտուտի տնորեն, դոցենտ Էմիլ Օրդուխանյանի հետ։ Բարի երեկո, պարոն Օրդուխանյան, շատ շնորհակալություն մեզ ժամանակ տրամադրելու համար։ Պարոն Օրդուխանյան, բարի երեկո։
Մեր զրույցը սկսենք վերջին դիտարկումներից, մասնավորապես տարբեր ռուս պաշտոնյաների, քաղաքական գործիչների կողմից արված։ Բաղկանին հետաքրքիր դիտարկում է, օրինակ, Ռուսաստանի Դաշնության խորհրդի միջազգային կոմիտեի ղեկավարի առաջին տեղակալ Ջաբարովի հայտարարությունը, թե Ռուսաստանում շահագրգռված են Հայաստանի կայուն իրավիճակով, Ռուսաստանը կաշխատի Հայաստանի ցանկացած իշխանության հետ գլխավորը, որ այնտեղ մարդկային զոհ չլինի։ Փոքրինչ տարօրինակ հայտարարություն, որը կարծում եմ մեր հեռուստադիտողները ձեր մեկնաբանության կարիք ունեն։ Դե եթե շահագրգիռ են Հայաստանում կայունությամբ, ուրեմն Հայաստանը չպետք է ցնցեն արտաքին, այսպես ասենք, հրահարումներով, եւ քանի որ Հայաստանի Հանրապետությունը արդեն ունի ընտրված իշխանություն, ուրեմն այս իշխանության հետ իրենք պետք է աշխատեն։ Հետևաբար այն մտավախությունը կապված զոհերի հետ, դրանք իհարկե տեղին չեն, գուցե իրենց իրականում հակառակն է, այն կայունությունը պետք, զոհեր են պետք, եւ նոր իշխանությունը պետք, որի հետ իրենք կաշխատեն։ Հավանաբար ենթատեքստը այսպեսին է, բայց այնուամենայնիվ ես ուզում եմ ասել, որ 2021 թվականի ընտրություններից հետո այս պահին, որքան էլ որ ներքին տարբեր լարումներ լինեն, այդ թվում արտաքին հրարումներով եւ հովանավորությամբ, այնուամենայնիվ Հայաստանը այլևս բավականին բարդ է ցնցելը, եւ սա է երևի թե մտահոգում ռուսական կողմին, այսինքն չեղած բանը ներկայացնել որպես այդպիսին, հետո նախադրյալներ ստեղծել միջամտելու համար, այնինչի իրականություն դառնալ ուղղակի չի կարող։ Հայաստանի Հանրապետությունը գնում է բնականոն ճանապարով, ցավոք սրտի մենք երկու օր առաջ բնական աղետ ունեցանք, լավ կլիներ, որ մեր ուշադրության կենտրոնում լինեն այսպիսի հարցերը, եւ մենք մեր պետության բնական աղետների դեպքում կարողությունները բարձրացնելուն ուղված կարևոր շատ քայլեր անենք, այդ թվում նաև միջազգային օժանդակություն ունենանք, բայց տեսնում ենք, որ ներսում կան տարբեր տեսակի խժդժություններ, եւ ցավոք սրտի մեր պետության ընդհանուր առմամբ, այդ թվում նաև ժողովրդի ուշադրությունը կենտրոնացնում են նաև այլ հարցերի վրա, որոնք պակաս կարևոր են իրականում այս պահին, քան աղետի գոտում ուժացներին օգնելն է եւ այն վնասները, որոնք որ եղել են, դրանք մի համուր ուժերով դրանց համար փոխհատուցման հիմքեր գտնելն է, եւ սա թերևս ավելի կարևոր օրակարգ է, քան այն օրակարգը, այն կեղծ օրակարգը, որի մասին ռուսական կողմից խոսել են։ Իսկ Հայաստանը Ռուսաստանի հետ կարճաժամկետ ինչ ունի վերանայելու։ Օրինակ շատ են խոսում իրավապայմանագրային բազայի մասին, ասում են այդ իրավապայմանագրային հիմքը հարաբերությունների բեռ է Հայաստանի վզին։ Ովքեր են ասում։ Դե տարբեր փորձագետներ ասում են, որ այդ իրավապայմանագրային բազայից պետք է ինչ-որ ձևով ձերբազատվել կամ վերանայել այդ իրավապայմանագրային բազայի դրույթները, որպեսզի Հայաստանը կարողանա փոքրինչ շունչ քաշել։ Եթե նայում ենք այն կախվածությանը, որը որ կար Ռուսաստանից, նաև պայմանավորված այդ իրավապայմանագրային հիմքերով, դերևս դրանք Ռուսաստանի Դաշնությունը հարմար առիթների որպես քաղաքական լծակ փորձում է օգտագործել Հայաստանի Հանրապետության դեմ ըստ էության տարբեր ճնշումների պարտադրանքի տեսքով, եւ երևի թե այս վերջին հայտարարությունները նաև այդ լծակների գործադրման հերթական ճնշումների մասին հիշեցնելն էր, այդ մասին հիշատակելն էր, այո, իհարկե պետք է իրավապայմանագրային բազան էլ վերանայվի, որովհետև իրողությունները եւ փաստացի հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ այսօր վերանայման կարիք ունեն։ Հայաստանի Հանրապետությունը ըստ էության սարեցրել է իր անդամակցությունը ՀԱՊԿ-ին, որը ղեկավարում է Ռուսաստանը, Հայաստանի Հանրապետությունը դադարեցրել է նաև այս կառույցի ֆինանսավորումը, եւ մենք տեսնում ենք, որ նաև ԱՊՀ վերջին գաղտնաժողովին Հայաստանի Հանրապետությունը չի մասնակցել, սրանք ցույց են տալիս, որ իրական քաղաքականության մեջ, ռեալ պոլիտիկի մեջ մենք այդ թվում այս նախադրյալները գալիս են Ռուսաստանից իհարկե, մենք որոշակի հարաբերությունների եւ նժարի վրա այդ հարաբերությունների ասիմետրիան, այսպես ասենք, վերացնելուն ուղված քաղաքականություն ենք իրականացնում, մենք հայ-ադրբեջանական սահմանից նաեւ ռուսական տարբեր զորամիավորումների դուրս բերման, այդ թվում Զվարթնոց օթանակայանի սահմանապահների դուրս բերման վերաբերյալ գործնական քայլեր ենք ձեռնարկել, եւ իհարկե այս ամենը որոշակի հիմքեր կարող է ստեղծել, որ առաջիկայում նաեւ իրավապայմանագրային որոշ հարաբերություններ գուցե վերանայվեն եւ փոխադարձ պարտականությունների ժամկետները ճշգրտվեն։
Պարոն Օրդուխանյան, մասնավորապես Հայաստանի արտաքին քաղաքականության դիվերսիֆիկացիայի կամ Եվրամիության հետ շատ ավելի խորը, շատ ավելի սերտ հարաբերություններ կառուցելու մղման վերաբերյալ, որոշակիորեն այստեղ տարակարծություններ կան այն իմաստով, որ նույն օրինակ իշխող ուժի պատգամավորներն ասում են, որ Հայաստանը սպասում է Եվրամիությունից որոշակի ազդակների, որպեսզի ավելի ճկուն գտնվի։ Եվրախորհրդանում Ֆրանսիայի ներկայացուցիչը հայտարարում է, որ իրենք այնտեղ սպասում են Հայաստանի որոշմանը, այսպես տարօրինակ է, հա, երկու կողմից ինչ-որ քայլերի են սպասում միմյանցից, բայց երկու կողմից որևէ մեկը կարծես ըստ հայտարարությունների առաջին քայլը, այսպես ասած, պատկերավոր, չակերտավոր չի անում։ Մի բան են հայտարարությունները, դրանք քաղաքականության մի կողմն են, մյուս բանն է գործնական քաղաքական քայլերը։ Փաստ է, որ վերջին առնվազն երկու տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետության և Եվրոպական Միության միջև հարաբերությունները վերարժևորվել են և բավականին զարգացել են։ Հայաստանի Հանրապետությունում այսօր կան եվրոպական դիտորդներ, որի մանդատը ըստ էության նաև հաստատված է և երկարատև առաքելություն են իրականացնում Հայաստանի Հանրապետության սահմաններին այս փխրուն պայմաններում, այս իրավիճակում, որում հայտնվել ենք, և Հայաստանի Հանրապետությունը հստակ հայտարարել է, որ ինքը պատրաստ է մերձենալ Եվրոպական Միության այնքան, որքան Եվրոպական Միությունը դա հնարավոր կհամարի, բայց քանի որ աշխարհակաղակական իրողությունները շատ տուրբուլենտ միջավայրում են զարգանում, ապա երկու կողմից էլ շտապողականությունը ըստ էության ճիշտ չի լինի։ Տեսեք ինչ տեղի ունեցավ նույն Վրաստանի պարագայում, նրան շնորհեցին տեխնացուի, հա, կարգավիճակ, բայց մենք այսօր տեսնում ենք, որ նույն Եվրոպական Միությունը, որը շնորհել է տեխնացուի կարգավիճակ, նաև այսօր խոսում է որոշակի սահմանափակումների մասին, պայմանավորված օտարերկրյա գործակալների վերաբերյալ, Վրաստանի խորհրդանի կողմից ընդունված և ժողովրդի կողմից չաջակցվող այս օրինագծին, այնպես որ շտապողականություն պետք չէ, տարածաշրջանը բավականին փխրուն վիճակում է գտնվում և մեր քայլերը կարծում եմ թեկուս փոքր են, դանդաղ են, բայց հաստատուն են։ Մենք պետք է հասկանանք, որ ռազմավարությունը, այսպես, հա, լայն քայլերով լուծումների հասնելու այսօր հիմնավորված լինել չի կարող և ավելի լավ է փոքր, բայց հաստատուն քայլերով գնալ առաջ և որքան հնարավոր դա կհամարի նաև եվրոպական կողմը։ Պարոն Օրդուխանյան, քանի որ դուք հիշեցիք մեր հարևան Վրաստանը, այո, այնտեղ բավականին դրամատիկ զարգացումներ են այդ աղմկահարույց օրենքի վերաբերյալ։ Եթե կան օրինակ մեկնաբանություններ, ասում են, որ դե արդեն օրենք ազգային ժողովը Վրաստանի շրջանցեց նախագահի վետոն եւ այլն, էլի այնտեղ քաղհասարակությունը փողոցներում է, մենք տեսանք տարբեր արևմտյան Վրաստանի գործընկերների կողմից հայտարարություններ, ընդհանուր միջև անդամության տեխնատության չեղարկում եւ բոլոր են արտոնություն ները, որոնք տրվել էին Վրաստանին Եվրոինտեգրման ճանապարհին դրանց հետ կանչում, այս համատեքստում Հայաստանի համար կանխատեսում են սև ամպեր, այսպես պատկերավոր ասած, ասում են, եթե այնպես ստացվի, որ վրացական երազանքը պատկերավոր ասած անցնի ռուսական ազդեցության գոտի, ապա Հայաստանի օթերը կենցաղային ասած կարող է փակվել։ Դեպի Եվրոպա Հայաստանի ճանապարհին իհարկե Վրաստանը շատ կարևոր դեր է կատարում, բայց Հայաստանի եւ Եվրոպայի միջև հարաբերությունները Վրաստանով չէ, որ պայմանավորվում են։ Սրանք երկու հարաբերություններ են, եւ եթե օրինակ նույն Եվրոպական Միությունը Վրաստանում իր ազդեցությունը այս իմաստով մի փոքր կարող է թույլատնել, ապա հակառակը Հայաստանում կարող է սա ավելի բարձրանալ, հաշվի առնելով, որ մեր իշխանությունները շատ ավելի դեմոկրատական ըստ էության տարածաշրջանում, երևի այսօրվա դրությամբ ամենադեմոկրատական քաղաքականությունն են իրականացնում, եւ միևնույն ժամանակ միջազգային բոլոր խոշոր դեմոկրատական ժողովների Հայաստանի իշխանությունները ներկայացված են լինում, բայց այստեղ խնդիրը ես այլտեղ եմ տեսնում, քանի որ աշնանը Վրաստանում կրկին ընտրություններ են նախատեսվում, և ես կարծում եմ, որ պատահական չէ, որ այս օրենքը ընդունվեց հենց այս ընտրություններից առաջ, սա երևի թե նաև ընտրությունների ժամանակ մրցակցությունը, իրական մրցակցությունը զսպելուն է ուղված լինելու, որովհետև հայտնի է, որ այս օրենքի իրականում, հա, շահառուն կարող են լինել ռուսական, այսպես ասենք, քաղաքական ազդեցություն կրող քաղաքական ուժերը նույն Վրաստանում, բայց մենք տեսնում ենք, որ
նախագահը Վրաստանի, որը ուղիղ ընտրված է, եւ սա ըստ էության նաեւ վերջին ժամկետն է այս կարգով ընտրվելու, որովհետեւ ամբողջությամբ աշնանից խորհրդանական համակարգի են անցնելու, ապա սա նաեւ շանս է Վրաստանում նոր ընդդիմադիր լիդեր ձևավորելուն, իդեմս նախագահի ես կարծում եմ, որովհետեւ մենք տեսնում ենք, որ քաղաքացիական շարժումը Վրաստանում ինքը ընդգծված լիդեր չունի եւ թերևս սա էլ հենց ավելի հեղեղուկ է պահում այդ շարժում, այսինքն կա հստակ բողոքի դրսևորում, կա հստակ քաղաքացիական դիրքորոշում, բայց չկա առաջնորդ որոդականի։ Նախագահը կիրառելով վետոն ցույց տվեց, որ ինքը դեմ է այս օրենքին, իհարկե վետոն շատ հավանական է, որ հաղթահարվել է, բայց դա չի նշանակում, որ վետոյի հաղթահարումից հետո Վրաստանում պրոցեսը ուղակի մարելու է, եւ քանի որ արջևում կրկնում եմ ընտրություններ են լինելու, ապա այստեղ նաեւ ընդդիմությունը նոր առաջնորդի ձևավորման ազդակ է ստանում, որը կարծում եմ ավելային հավանականությամբ կարող է լինել այսօրվա գործող նախագահ։ Եվ ես կխնդրեմ, որպեսզի նաև մենք անդրադառնանք այն տարերային աղետին, որը պատուհասեց Հայաստանին։ Հիմա խոսում են, հաշվում են ծավալները եւ նախնական ասում են, որ մենք գործ ենք ունենալու միլիարդավոր դրամների վնասների հետ, արտգործնախարարությունից նշեցին, որ առայության դեպքում աջակցության համար կկոմունիկացվեն նաև միջազգային գործընկերների հետ, հա։ Հիմա լավ, անկախ նրանից մենք մեր ներքին ռեսուրսներով կանենք, թե դոնորների անհրաժեշտություն կունենանք, այս աղետի գոտու վերականգնումը ինչ տրամաբանությամբ պիտի լինի։ Ես նկատի ունեմ, մենք պիտի գնանք էլի մեկին մեկ վերականգնման ճանապարհով, թե մենք պետք է հենց այս աղետի գոտին կարողանանք զարգացման գոտու վերածել, որթեգրելով բոլորովին այլ ռազմավարություն, այլ փիլիսոփայություն, այլ որակ, այլ մտածողություն, այլ գուցե գաղափարախոսություն, եւ սա նաեւ պետության, պետական ինստիտուտների համար այս աղետի գոտու վերականգնումը նաև հմտությունների, կարողությունների, ինչու՞ չէ, նաև մտածողության գուցե քննություն է լինելու։ Այո։ Այո, իրավացի եք, ես սկզբում ասացի, որ մենք պետք է բարձրացնենք առհասարակ բնական աղետներին դիմագրավելու պետության կարողությունները, եւ սա շատ կարեւոր, իհարկե բացասական իմաստով, բայց կարեւոր ազդակ էր, որ մենք հասկացանք, որ պատրաստ ենք այնուամենայնիվ լուրջ բնական աղետների դեպքում ոչ միայն արագ արձագանքելու, եւ միևնույն ժամանակ նաեւ հետևանքները դրանց վերացնելու, սա կարող է նաեւ հիմք հանդիսանալ, որ այս աղետի գոտու վերականգնումը ոչ թե այն նույն մոտեցումներով լինի, ինչպիսին է նույն այս տարածաշրջանը եւ նույն բնակավայրերը մինչ աղետը, այլ ավելի զարգացած միջավայր, ավելի ապահով միջավայր ձևավորելու, եւ ես նաեւ կառաջարկեի այս հարցում, իհարկե հասկանալի է, խոշոր ֆինանսական բեռ է կուտակվում պետության վրա, վստահ եմ, որ կլինեն միջազգային գործընկերներ, որոնք որոշակեր են նաեւ ֆինանսական, տեխնիկական կամ խորհրդատվական աջակցություն կցուցաբերեն, բայց ված չէր լինի, որպեսի նաեւ մի հիմնադրամ ձևավորվեր հենց աղետի գոտու վերականգնման, որի յուրաքանչյուր մարդ, ով սրտացավ է եւ ով ունի ցանկություն աջակցելու, թեկուզ որևէ ֆինանսական աջակցություն ցուցաբերեր եւ իր ներդրումն ունենար իր պետությունում այդ աղետի գոտու վերականգնման եւ այս սարսափելի հետևանքների վերացման համար, այնպես որ ես կարծում եմ, որ այստեղ ներառականություն է նաեւ անհրաժեշտ, որպեսզի յուրաքանչյուր քաղաքացի էլ ինքը նաեւ զգա, որ ինքը պատասխանատու է իր պետությունում ցանկացած երևույթի համար, եւ եթե կան մարդիկ, ովքեր ունեն կարիք, գուցե անհատապես դժվար լինի այդ կարիքները բավարարել եւ աջակցել, լինի մի հիմնադրամ, որը կպարտավորվի նաեւ այդ գումարը, որը որ կարող է կուտակվել, ամբողջությամբ ծառայեցնել այս աղետի գոտու վերականգնման աշխատանքներին։ Այո, գուցե նաեւ պետք են հարկային տնտեսական արտոնություններ, որպեսզի տարբեր բիզնեսներ գուցե այնտեղ գործունեություն եւս ծավալեն, կամ կարող ենք խոսել տարբեր բիզնեսների, ոլորտային բիզնեսների կորպորատիվ պատասխանատվության մասին, որոնք գերշահույթներով են աշխատում, եւ այստեղ վերականգնման գործընթացում ես անհրաժեշտ է պետական ռազմավարություն ու միջազգային փորձ, որպեսզի ժողովրդի մեջ տարածված են խոսույթով չսահմանափակվենք, թե օրինակ դեբետը կամուրջներ չի հանդուրժում։
Միանշանակ, իհարկե, շատ ավելի խոշոր բնական աղետներ տեղի են ունենում այլ երկրներում եւ մենք տեսնում ենք, որ այդ երկրները այնուամենայնիվ այնպիսի ենթակառուցվածքներ են կառուցում, որոնք այդ աղետներին ինչ-որ չափով կարողանում են դիմագրավել։ Մեր պարագայում իհարկե նաեւ մասշտաբը հաշվի առնելով եւ մեր կարողությունները, սա մեզ համար մեծ աղետ է, բայց ես վստահ եմ, եթե մենք միջազգային փորձին դիմենք, ապա մենք կարող ենք առասարակ տարածաշրջան այնպես վերականգնել, որ հետագայում որևէ աղետ, նմանատիպ որևէ աղետ, գետի վարարում եւ այլն երբեւե նման վնասներ չպատճառի ոչ տեղանքին, ոչ բնակչությանը, հետեւապես նաեւ տնտեսությանը։ Եվ սա է նաեւ հարցերից մեկը, որը պետք է յուրաքանչյուր քաղաքացու մոտ սեփական պետության նկատմամբ պատասխանատվության գիտակցում ձևավորի եւ լավ կլինի, կրկնում եմ, որ որևէ հիմնադրամ ձևավորվի, որին յուրաքանչյուրս կկարողանա ինչ-որ չափով աջակցել։ Պարոն Օրդուխանյան, ես նշեցի, որ Հայաստանի պաշտպանության նախարար Բելգիայում է, հանդիպել է այնտեղ փոխվարչապետի հետ, հանդիպումներ է ունենում տարբեր ռազմաարդյունաբերական համալիրեր ներկայացնող ընկերությունների հետ եւ նշում են համագործակցության հնարավոր քայլեր են քննարկում եւ այլն, առանց կոնկրետ մանրամասներ նշելու։ Հայաստանը նաեւ ասացի, որ ակտիվ աշխատանք ունի ռազմատեխնիկական ֆրանսիական կողմի հետ, Չեխիայի հետ է համագործակցում, Սլովակիայի հետ է համագործակցում։ Սրան զուգահեռ մենք տեսնում ենք, որ Եվրոպական Խաղաղության հիմնադրամից կամ այդ գործիքակազմից Հայաստանին դրվող 10 միլիոն եվրոն Եվրամիության անդամ երկրներից մեկի, մասնավորապես ըստ մամուլի Հունգարիայի կողմից որոշակի խոչընդոտների է հանդիպում։ Այնուամենայնիվ ձեզ Հայաստանի Հանրապետությանը հաջողվում է զինված ուժերի արդիականացում իրականացնել համապատասխան նաև այն եվրոպական չափանիշների, այն եվրոպական երկրների հետ գործակցության տրամաբանության մեջ, որով Հայաստանը ձգտում է։ Իհարկե, անվտանգության դիվերսիֆիկացումը եւ արդիականացումը սա 1-2 օրվա առավելևս 1-2 տարվա գործ չէ, բայց որ կա process ակնհայտ է, որ process-ը ինտենսիվ է ընթանում, սա նույնպես ակնհայտ է։ Իհարկե, մենք դրանով չպետք է սահմանափակվենք եւ որքան շատ այլ գործընկերների հետ ընդհանուր եզրեր գտնենք մեր պաշտպանական կարողությունները բարձրացնելու, մենք որևէ առիթ եւ հնարավորություն չպետք է բաց թողենք։ Տեսնում ենք, որ պաշտպանության նախարարությունը այս ուղղությամբ հստակ աշխատանքներ է իրականացնում եւ վերջին 1 տարվա ընթացքում ակնհայտ է, այսպես ակներև են դարձել այդ այլընտրանքների արդյունավետությունը։ Տեսնում ենք Հնդկաստանի պարագան, Ֆրանսիայի պարագան, Հունաստան, այլ պետություններ նույնպես միանում են այս գործին եւ եթե մենք մի փոքր ուշադիր լինենք, կտեսնենք, որ վերջին 1 տարում մենք պաշտպանական ոլորտում որոշակի կայունություն ենք հասել։ Վերջին 1 տարվա ընթացքում մենք չենք ունեցել լարման այնպիսի գոտիներ Հայաստանի Հանրապետության սահմաններին, որոնք որպես ադրբեջանական ներխուժումներ կամ այլն բավականին լուրջ վնասներ կպատճառեն թե նյութական, թե մարդկային մեր պետությանը։ Սա նշանակում է, որ այն քաղաքականությունը, որը որ ընդանում ենք, ինքնին արդարացնում է, իհարկե արդյունքները մի փոքր ավելի ուշ կերևան, բայց սա միևնույն ժամանակ թույլ է տվել նաև զսպել Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականությունը, որքան կկարողանանք այս հանգամանքը մենք գնահատել եւ առաջ շարժվել, այնքան նաեւ ագրեսիայի հիմքերը կնվազեն եւ ավելի իրատեսական կդառնա խաղաղության պայմանագրի ստորագրումը։ Պարոն Օրդուխանյան, մասնավորապես Ֆրանսիայի հետ, որի հետ արդեն ունենք, հա, փորձ համագործակցության, ի՞նչ է պետք անել, որպեսզի այդ համագործակցությունը ինստիտուցիոնալիզացվի, ոչ միայն անվտանգության, այլև տնտեսության, կրթության, հիմա թարմ աղետների կառավարման։ Տեսնենք, որ հենց Ֆրանսիան էր առաջին պետություններից մեկը, որը արձագանքեց այս աղետին եւ նաեւ պատրաստակամություն հայտնեց աջակցելու։ Սա նշանակում է, որ աղետների կառավարման քաղաքականությունները մշակելիս մենք նաեւ կարող ենք վերցնել Ֆրանսիայի փորձը, ուսումնասիրել այս փորձը եւ նաեւ խորհրդատվություն ունենալ, այնպես որ որքան կարողանանք զարգացած պետությունների հետ բազմապրոֆիլ
հարաբերություններ կառուցել, թե պաշտպանական, թե տնտեսական, թե աղետների կառավարման պարագայում, այնքան մեր կարողությունները դրանից ավելի բարձրանալու են։ Այնուամենայնիվ մենք տեսնում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում կա այս պատրաստակամությունը եւ նաեւ կա տրամադրվածությունը առնվազն Ֆրանսիայի կողմից մեզ աջակցելու տարբեր ոլորտների զարգացման գործում։ Տնտեսական դիվերսիֆիկացումը իհարկե մի փոքր ավելի դժվար է, որովհետեւ մեր տնտեսվարողները, մեր արտադրողները սովոր են իրենց արտադրանքը որպես այդպիսին պատրաստել եվրասիական տնտեսական շուկայի համար, բայց կարծում եմ, որ սա ժամանակի ընթացքում նաև դիվերսիֆիկացվելով հնարավորություն է ընձեռելու մեր տնտեսվարողների ապրանքները, արտադրանքը ավելի մրցունակ դարձնել նաև եվրոպական շուկաներին։ Չեմ բացառի, որ նաև կարելի է Եվրոպայից որոշակի հումք ներկրել, այդ թվում եւ Ֆրանսիայից, այստեղ արտադրությունը կազմակերպել եւ այդ արտադրանքը որպես արդեն կոնկրետ արտադրանք վերադարձնել այդ երկրները, որտեղից հումքը եկել է եւ վաճառել, այնտեղ Ֆրանսիան այս հարցում նույնպես բավականին մեծ ներուժ ունի։ Եվ վերջինը, պարոն Օրդուխանյան, քանի որ դուք հիշատակեցիք խաղաղության հնարավոր պայմանագիրը, կան տարբեր խոսակցություններ, քննարկումներ, կանխատեսումներ կամ ենթադրություններ, որ այնուամենայնիվ մինչև նոեմբեր COP 29 այդ կլիմայի համաժողովը հնարավորություն լինի, որպեսզի Հայաստանը եւ Ադրբեջանը կնքեն խաղաղության պայմանագիր։ Դուք որքանով եք համարում հավանական նման պայմանագրի առկայությունը այդ ժամկետով, հաշվի առնելով նաեւ այն դիտարկումներին, որ քանի որ մենք հիմա այսպես մեջ առհասարակ միջազգային հարաբերությունները եւ այլն վերափոխումների փուլում են, ապա նման ակնկալիքներ դժվար է սպասել։ Մենք տեսնում ենք, որ նախատրամադրվածություն Հայաստանի կողմից կա եւ մենք տեսնում ենք, որ միջազգային հանրությունը մասնավորապես խոշոր դերակատարներ, այդ թվում այն դերակատարները, որոնք նաեւ որոշակի տնտեսական շահեր ունեն հենց նույն Ադրբեջանում, իդեմս բրիտանական կազմակերպությունների, նույն Մեծ Բրիտանիայի վարչապետի հայտարարությունը ուղղակի գուզեմ հիշեցնել, որ մինչեւ այդ համաժողովը կլիմայի Բաքվում պայմանագիրը պետք է ստորագրված լինի, սրանք բավականին խոսուն լծակներ կարող են լինել բարձրացնելու այս պայմանագրի ստորագրման հավանականությունը։ Ուղղակի ես կարծում եմ, այստեղ խնդիրը այլ է, խնդիրը այն է, թե մենք որքանով կկարողանանք եւ միջազգային հանրությունը որքանով կկարողանա Ադրբեջանին թողնել առանց փաստարկի, առայն որ ինքը մերժում է Ալմատայի հռչակագրի հիշատակում այս պայմանագրի մեջ, այսինքն եթե մենք հաջողենք Ալմատայի հռչակագրի հիշատակումը ներառել խաղաղության պայմանագրում, ապա այս պայմանագիրը կարող է եւ մինչեւ նոեմբեր ամիս ստորագրվել, այնուամենայնիվ այս ուղղությամբ նույնպես աշխատանքներ տարվում եւ քանի որ մենք ունենք արդեն նախադեպը Տավուշի որոշակի հատվածում այս հռչակագրի սկզբունքների հիման վրա արդեն իրականացված սահմանազատման, ապա սա շատ կարեւոր փաստարկ կարող է լինել Ադրբեջանի ժխտողականությունը ջարդելու իմաստով, որովհետեւ եթե ինքը համաձայնել է Ալմատայի հռչակագրով այս հատվածը սահմանազատել Հայաստանի Հանրապետության հետ եւ արդեն երկու կողմից սահմանապահները տեղակայվել են սահմանազատված հատվածներով, ապա նա այս դեպքում խաղաղության պայմանագրում Ալմատայի հռչակագիրը մերժելու այլևս հնարավորություն եւ հիմնավորում չի կարող ունենալ եւ պետք է շարունակել պնդել միջազգային հանրությունը նույնպես պետք է շարունակի պնդել։ Հակառակ դեպքում ես կարծում եմ, որ ներքին խողովակներով Ադրբեջանին կարող են այսպես հասցնել մեսիջ, որ գուցե այդ միջոց ցարումը Ադրբեջանում չկայանա, իսկ սա շատ մեծ հարված է լինելու Ադրբեջանի իմիջին։ Շատ շնորհակալ եմ զրույցի համար։ Խնդրեմ։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի Քաղաքագետ, Գիտությունների ազգային ակադեմիայի փիլիսոփայության, սոցիոլոգիայի եւ իրավունքի ինստիտուտի տնօրեն, դոցենտ Էմիլ Օրդուխանյանի հետ։ Մեր եթերում կարճատև դաթար է, որից հետո շարունակելու ենք։
սիրում եք գնումներ անել տնից, գերազանց առաջարկ Էլդորադոյից, օնլայնացում, մեր ողջ տեսականիով սրահը ձեր տանը, զինվեք միջոցներով, որ գնեք գեր շահավետ, հանդիպում ենք օնլայն, Էլդորադո.com, շահավետ է. Նորմալ բան չկա։ Սիրուն սելֆի առաջին փորձից։ Honor X8B ձեր բերդիմից ամսական սկսած 1880 դրամից և ստացիր նաև Smart ժամացույց կամ անլար ականջակալ։ Team Telecom Armenia։ Այսօր հիբրիդային տեղեկատվական պատերազմների պարագայում չափազանց կարևոր է դարձել հենց նաև ինֆորմացիոն տեղեկատվական դաշտի զտումը։ Եվ այս ճշգրիտ հավաստի առաջնահերթ տեղեկատվություն ստանալը դարձել է ռազմավարական առումով կարևոր նշանակություն ունեցող մարտահրավերներից եւ խնդիրներից մեկը։ Այս հարցում հսկայական անելիք ունենք նաեւ մենք հասարակության անդամներս։ Առաջին դրատվականի թիմը գրեթե շուրջօրյա ռեժիմով աշխատում է այս ուղղությամբ։ Հարցազրույցներ, քննարկումներ, ուղիղ միացումներ արտերկրի փորձագետների հետ, ինչպես նաեւ ռեպորտաժների շարք հենց սահմանից։ Առաջին դրատվական այս հարցում ակնկալում է նաև մեր հերոստադիտողի աջակցությունը։ Դա չի ենթադրում ոչ ֆինանսավորում, ոչ նվիրատվություն։ Պարզապես անհրաժեշտ է հետևել մեզ սոցիալական ցանցերում, միանալ մեզ YouTube-ում և տարածել, հավանել մեր ստեղծած տեղեկատվական այդ բովանդակությունը։ Հենց այսպես է աշխատում YouTube-ի սոցիալական ցանցերի ալգորիթմը։ Որքան շատ հետևեք, որքան շատ հավանեք, որքան շատ տարածեք մեր ստեղծած տեղեկատվական արտադրանքը, այնքան ավելի շատ կտարածվի այս ինֆորմացիոն դաշտը եւ կլցվի ինֆորմացիոն վակուումը։ Օգնեք մեզ եւ մենք կօգնենք ձեզ ճշգրիտ եւ հավաստի տեղեկատվություն ստանալու առումով։
Շարունակում ենք աշխատել առաջինի ուղիղ եթերում։ Վերջին լուրերը իմացեք առաջինի, եղեք տեղեկացված։ Մենք շարունակում ենք եթերը։ Վերջին լուրերը իմացեք առաջինի։ Առաջին, միակ, անկախ համահայկական տեղեկատվական վերլուծական լրատվամիջոցը։ Շարունակում ենք։ Վրաստանի խորհրդարանը այսօր լիագումար նիստ է գումարել հաղթահարել օտարերկրյա գործակալների մասին վիճահարույց օրենքի վրա նախագահ Սալոմե Զուրաբիշվիլիի դրած վետոն։ Դրա համար անհրաժեշտ էր պատգամավորներից 76-ի քվեարկությունը։ Վետոյի հաղթահարմանը կողմ է քվեարկել 84 պատգամավոր դեմ 76-ը։ Քննարկումները բավականին թեժ են անցել իշխող վրացական երազանքի պատգամավոր Իրմա Զավրադաշվիլին ջուրելցրել ամբյոնի մոտ կանգնած անդիմադիր ռազմավարություն Ահմաշենբելիի առաջնորդ Գեորգի Վաշաձեի վրա։ Նիստը վարող խորհրդարանի փոխոսնակ Գեորգի Կախյանին նկատողություն չի արել վերացական երազանքի պատգամավորին։ Շնորհակալություն, սա եք դուք, ոչինչ, այս ջուրն ինձ ոչինչ չի անում, իսկ դավաճանության ճանապարհը, որը դուք ընտրել եք, ոչինչ չի տա նաև վրաց ժողովրդին, ասել եւ ասած են դիմելով Զավրադաշվիլիին։ Ռուսուլի կանոնի Օջա, մադլոբա, Օջա, բրավո, բրավո, Օջա, աեգախատ, արաուշաուս, Իսկ արդեն լիագումար նիստում վետոն հաղթահարելուց հետո այլևս իրավական լծակներ չկան խոչընդոտելու ռուսական անունը ստացած օրենքի ուժի մեջ մտնելուն։ Օրենքով նախատեսվում է, որ հասարակական կազմակերպությունները եւ լրատվամիջոցները, որոնք իրենց ֆինանսավորման 20%-ից ավել ստանում են արտերկրից, գրանցվեն որպես օտարերկրյա ուժի շահերը հետապնդող կազմակերպություններ։ Հազարավոր մարդիկ առավոտից հավաքվել են խորհրդարանի առջև, բողոքի ակցիա են անում ընդդեմ օրենքի, տեղում նաև բազմաթիվ ոստիկաններ են կուտակվել։ Եվրամիության անդամ 7 երկիր՝ Չեխիայի, Էստոնիայի, Լատվիայի, Լիտվայի, Ֆրանսիայի, Նիդերլանդների, Լեհաստանի խորհրդարանների նախագահները Վրաստանի խորհրդարանին կոչ էին արել հետ կանչել գործակալների օրենքը ու ներառական երկխոսությամբ ներգրավել քաղաքացիական հասարակության ու քաղաքացիներին։ Գերմանիայի արտգործնախարար Աննալենա Բերբոքը հայտարարել էր, թե Վրաստանի կառավարությունը, առաջմղելով օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրենքը, արգելափակում է երկրի ճանապարհը դեպի Եվրամիություն։ Երեկել Եվրամիության արտաքին գործերի նախարարների խորհրդում էին քննարկել Վրաստանի իրավիճակը։ Եվրամիության բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելի խոսքով քննարկել էին, թե ինչպես են արձագանքելու Վրաստանում գործակալների մասին օրենքի կիրարկմանը։ Կառավարության գործողությունները կարող են ազդել այն առավելությունների վրա, որոնցից օգտվում են Եվրամիության ինտեգրման արդյունքում, բայց մենք դեռ որոշում չենք կայացրել, ասել էր Բորելը։ Ի դեպ նշեմ, որ ցուցարարները քիչ առաջ տեղեկություն տարածվեց, որ շարժվել են դեպի նախագահական նստավայր, պահանջելով, որպեսզի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին եւս իրենց միանա։ Սալոմե Զուրաբիշվիլին էլ առաջարկում է, որպեսզի հանրակրկի անցկացվի, տեսնեն Եվրամիության ինտեգրմանը կողմը վրաց հանրությունը, թե ոչ։ Եվ այժմ ավելի մանրամասն տեղեկություններ մեզ կհաղորդի Թբիլիսից վրացագետ Արնոլդ Ստեփանյանը։ Բարի երեկո, պարոն Ստեփանյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Պարոն Ստեփանյան, նախ սկսենք նրանից, թե ինչ իրավիճակ է այս պահին տիրում Վրաստանում, քաղ հասարակությունը ինչ օրակարգային գործողություններ է պատրաստում։ Ну сейчас на данном этапе 1000 человек находится у здания парламента Грузии. Продолжается акция, будет, наверное, какое-то время продолжаться, но я думаю, что они перерастут, скажем так, в перманентный характер. Все политики Грузии, все оппозиционные партии и общественные организации вместе с президентом сегодня говорят о том, что день X должен быть в октябре, 26 октября, во время выборов в парламент Грузии. Также президент выступила вот сейчас, буквально 15 минут назад, перед митингующими и обратилась к народу, сказала, что принесите, подписывайтесь по требованиям референдума. То есть есть такая инициатива провести референдум. Я не знаю, как она, если честно, будет проводить референдум. Наверное, больше разговор шел о плебисците. Но с одним единственным вопросом. Вы хотите Евросоюз или хотите Россию? Я думаю, что это, значит, в зависимости от того, когда будет назначен плебисцит, но если он будет назначен ближе к октябрю к выборам, то это определенный ход предвыборный уже, потому что все политики ориентируются сейчас на выборы. И все, что сейчас будет происходить
до 26 октября. Это шаги, нацеленные на выборы. Это предвыборный период уже, как бы, скажем так, официально взял свой старт. И сейчас все усилия будут предприниматься именно ориентированные на то, чтобы победить на выборах. Ես հենց դա եմ ուզում ասել, եթե որպես այսպես բաժանարար դիտարկենք հոկտեմբերին սպասվող ընտրությունները Վրաստանում, ապա ասում են, որ այս օրենքը գերազանցապես նաև վրացական իշխանություններին ձեռնտու է այն իմաստով, որպեսզի կարողանան վերահսկել ողջ ընտրական պրոցեսը, կարողանան բացառել մրցակցությունը եւ վերընտրվել։ Այս դեպքում Վրաստանի նախագահը կամ վրաց հասարակությունը ինչ ալտերնատիվ միջոցներ է տեսնում այս իրավիճակից դուրս գալու համար, եթե ի վերջո օրինակ այս բոլոր գործոնները հաշվի առնելով եւ վրացական երազանքը փորձի նորից ստանձնել Վրաստանում իշխանության ղեկը։ Ну, так как закон уже принят, я немножко буду осторожен в своих высказываниях, потому что, ну, единственное, что у нас осталось, это название страны Грузия, слава богу, не поменяли на Белоруссию. Но я вам скажу, что в принципе, скажем так, я не вижу вот ни одной причины, почему кто-то может думать, что количество избирателей у грузинцев стало большим. То есть непонятно, наоборот, то есть они резко потеряли, я думаю, минимум 2.5 раза, 2.5-3 раза своих избирателей, хотя сейчас будут очень активно работать над радикально настроенной частью общества и над пророссийским избирателем, ну это, наверное, около 20%, скажем так. Плюс административный ресурс, и сейчас все зависит от активности критически настроенного общественного сектора и оппозиционно-политических партий. Вы знаете, наверное, что вчера президент обратилась с инициативой, которая называется «Грузинская хартия», с призывом к партиям подписать эту грузинскую хартию и выиграть, победить на выборах и выбрать временное правительство. То есть временный парламент и временное правительство, чисто технически, скажем так, да, чтобы потом уже, скажем, назначить новые выборы внеочередные. И подписались уже, если я не ошибаюсь, все, кроме двух политических оппозиционных партий. Я думаю, что оппозиция все-таки будет идти одним фронтом, хотя все-таки еще есть 4 месяца до выборов, все может произойти. Եվ կխնդրեմ, որպեսզի այս իրադարձությունների համատեքստում մինչև օրենքի տարբեր ընթերցումներ, բողոքի ակցիաներ եւ այլն, շատերը նշում էին, որ սա նաեւ կարող է մեծ բացասական ազդեցություն ունենալ նաեւ Հայաստանի Հանրապետության վրա, ես կխնդրեմ, որպեսզի դուք այս փոխկապակցվածության մասին ևս խոսեք։ Ну, я думаю, прежде всего, скажем так, все, что происходит сейчас в Грузии последние несколько недель, это попытка ограничить к западным, грузинским элитам прозападно настроенным, скажем так, попытка ограничить доступ к власти. Это политика, скажем так, российская политика, если вы посмотрите на страны вокруг России, она в принципе, скажем так, ощущается везде, практически все страны приняли подобное законодательство, вот сейчас, кроме Молдовы, собственно говоря. Если сейчас мы в принципе разговариваем не о самом законе, вот как бы те, кто протестуют, мы говорим о смене курса. То есть вопрос уже не в законе, вопрос в смене вектора внешнего. И если этот вектор действительно поменяется, то прежде всего это, ну, ударит по Грузии и, естественно, по Армении. Потому что, ну, Армении как бы останется единственный выход скорейшим образом налаживать отношения с Турцией для того, чтобы усилить свои шаги, скажем так, в западном направлении. Другого шанса нет. То есть мы сейчас в Грузии действительно делаем все для того, чтобы сохранить тот статус, который в Грузии есть, и сохранить тот путь в сторону Евросоюза, который мы выбрали. Большинство населения выбрало. Իսկ Վրաստանի արևմտյան գործընկերներից ինչ շարժականքներ է ակնկալում, հնարավոր ընդհանուր պատժամիջոցների մասին խոսակցություններ կան։ Я думаю, что не осталось страны фактически политики, которая в Европе. Политики, которые не высказались бы в поддержку народа Грузии и против принятия этого законопроекта, закона уже, с призывом к властям Грузии не принимать закон. Также знаете, что американские официальные лица тоже несколько раз высказались в этом направлении.
Видно, ничего не подействовало. Как видно, решение принято давно, очень жестко принято. В словах лидеров грузинской мечты во время контрмитинга и до того несколько раз проскользнуло, что они не хотят оставлять Грузию на геополитическом сквозняке, то есть как это было в 2008 году. И было предложение, то есть принять нас в НАТО и Евросоюз прямо сейчас, буквально, вот как это случилось в Финляндии, ну или оставить в покое и, скажем так, давать самим принимать решение. Ну, я думаю, что, скажем так, это те требования, которые были выставлены, заведомо неисполнимые, потому что в случае Грузии, ну, Грузия — это не Финляндия, и в случае Грузии, скажем так, процесс должен идти своим чередом. Но в любом случае, как видно, скажем так, другого торга и не было. То есть был вот ультиматум: или принимайте нас сейчас, или мы делаем то, что мы делаем. И они делают то, что они делают. Посмотрим, сможет ли выдержать мечта под давлением. Под давлением, международным давлением народа Грузии. Я предугадаю санкции, которые будут до выборов обязательно, которые будут касаться не только членов грузинской мечты, всех тех, кто причастен к принятию законодательства, и вполне возможно членов их семей. То есть я думаю, что, как бы, скажем, ответ будет довольно-таки жестким со стороны Запада. Что, к чему это приведет, посмотрим. Или к большему значению, или к уступкам. Շնորհակալ եմ մեկնաբանությունների համար։ Հարգելի հեռուստադիտողներ, Թբիլիսից մեզ էր միացել վրացագետ Արնոլդ Ստեփանյանը։ Շարունակում ենք։ Ադրբեջանը այսօր տոնում է իր անկախության օրը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը շնորհավորել է Իլհամ Ալիևին, նշելով, Ադրբեջանը հասել է համընդհանուր ճանաչում ունեցող հաջողությունների սոցիալ-տնտեսական զարգացման գործում, վայելում է արժանի հեղինակություն համաշխարհային ասպարեզում և ակտիվորեն մասնակցում է միջազգային օրակարգի կարևոր հարցերի լուծմանը։ Օրեր առաջ Ադրբեջանում մեջ Բելարուսի նախագահը, որը իթիվս այլ վիճահարույց հայտարարությունների, Ադրբեջանի նախագահին ասել էր, թե Բաքուն ռեգիոնալ առաջնորդ է դարձել։ Փաստացի Պուտինի ուղերձի շեշտադրումները վկայում են, որ Ալիևին հարավային Կովկասի առաջնորդ հրճակելու հայտարարությունը բխում է ոչ թե Լուկաշենկոյի սրտից, այլ Պուտինից ստացված հրահանգներից։ Մի շնորհավորանք էլ Ալիևին իհարկե Լուկաշենկոն է հղել։ Ալիևին շնորհավորել է նաև Միացյալ Նահանգները։ Օրերս Ջո Բայդենն իր ուղերձում հայտարարել էր իր երկրի պատրաստակամության մասին, աջակցելու Ադրբեջանի և Հայաստանի ջանքերին ուղղված կայուն խաղաղության ապահովմանը։ Մի ուղերձ էլ պետքարտուղարն է հղել։ Պետքարտուղարության պաշտոնական կայքը հրապարակել է պետքարտուղար Բլինքենի Ադրբեջանի ժողովրդին հասցեագրած ուղերձը, որտեղ նա պատրաստակամություն է հայտնում այսուհետ ևս սատարել Երևանի և Բաքվի ջանքերին, կարգավորելու հարաբերությունները, որը կծառայի հարավային Կովկասի բարորությանը։ Հայ-ադրբեջանական գործընթացը քննարկվելու է Թուրքիայի անվտանգության խորհրդի նիստում, երկրի ղեկավար Ռեջեփ Թայիփ Էրդողանի նախագահությամբ։ Այլ հարցերի շարքում մասնակիցները կդիտարկեն Ուկրաինայում, Իրանում իրավիճակի, ինչպես նաև Հունաստանի հետ հարաբերությունների հետ կապված հարցեր։ Ընդ որում, հիմնական հարցը հանդիպման ժամանակ լինելու է ահաբեկչության դեմ պայքարը Սիրիայում և Իրաքում, քրդական ջոկատների դեմ և անվտանգության միջանցքի ստեղծումը Իրաքի հետ սահմանին։ Էրդողանը նաև հայտարարել է նոր սահմանադրություն ընդունելու անհրաժեշտության մասին։ Ռազմական հեղաշրջումների ժամանակն անցել է, գործող սահմանադրությունը խաթարում է վստահությունը քաղաքականության հանդեպ, Թուրքիան այլևս ի վիճակի չէ դրանով առաջ շարժվել, հայտարարել է Էրդողանը։ Իրանի 12-րդ գումարման մեջլիսի նախագահ է ընտրվել Մոհամադ Բաղեր Ղալիբաֆը։ Իրանի 12-րդ գումարման խորհրդարանն իր աշխատանքը սկսել է մայիսի 27-ին։ Խորհրդարանական ընտրությունները տեղի են ունեցել մարտի 1-ին։ Իրանում նախագահ Էբրահիմ Ռայիսի մահվան կապակցությամբ նշանակված են նախագահի արտահերտ ընտրություններ հունիսի 28-ին, թեկնածուների գրանցումը մեկնարկել է այսօր։ Այսքանն էինք առանձնացրել առաջինի երեկոյան տեղեկատվական վերլուծական թողարկումից, հուսամ եթերը ձեզ հետաքրքիր էր։ Ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մնացեք առաջինի հետ։
Սիրում եք գնումներ անել տոնից, գերազանց առաջարկ Էլդորադոից, օնլայնացում, մեր ողջ տեսականիով ծրահը ձեր տանը, զինվեք միջոցներով, որ գնեք գեր շահավետ, հանդիպում ենք օնլայն, Էլդորադո.com, շահավետ է. Նորմալ բան չկա։ Սիրուն սելֆի առաջին փորձից։ Honor X8B։ Ձեր բերդիմից ամսական սկսած 1880 դրամից և ստացիր նաև սմարտ ժամացույց կամ անլար ականջակալ։ Team Telecom Armenia։